Jo, sksenk, Arts. Ha, es Tomas sksenk. Jo, գնացինք. Լավ. Ուրեմն ոնց արդեն գիտեք, այսօր պետք է խոսամ AAA խաղերի հետ կապված, ինքն իր ստեղծման համար անհրաժեշտ գիտելիքներ տես վերնագիրը դրել ենք։ Իհարկե էլի իր մասին ենք խոսալու, բայց մի քիչ ուրիշ տեսանկյունից, այն տեսանկյունից, որը շատերը չեն տեսել, չնայած երկու մասի եմ բաժանել։ Ոնց որ մի կեսը ավելի պարզ իր լինելու, իրան սկսելու մասին եմ խոսալու, ոչ ինչա պետք ունենալ, ոնց է դա սկսվում, ու մոտավոր շատ, որպես օրինակ վերցրել եմ, ասենք, Devil May Cry-ը, այս բանի վրա էլ ոնց որ երևում արդեն, որ Dante-ն է, այնտենց մի քիչ համ ես եմ այդ խաղը խաղացել, այնտենց վերջի տպավորված խաղերից է մոտս, ու մի քիչ իրա ոնց որ թե քանի կոպեա ծախվել, ինչ ստաֆով են արել, մի քիչ դրանցից եմ տեղյակ, դրա համար մի քիչ իրան մոտիկ բան եմ ասելու, չնայած իր ծավալը կիսել եմ երկու մասի, որ տենց ավելի հեշտ լինի։ Ինչև է, լավ, ոնց արդեն ասեցի, երկու մասից ենք սկսում, մեկը ինչ ա պետք, ապշե ինչ այնից ներկայացնում AAA սկսելը, ես տենում եք, չէ, բոլորը հա։ Ես հա։ Հա։ Okay, ես sense արքեն կներես ասաս։ Հա։ Երևի ինչ որ մեկի միկրոֆոնը միացած է մնացել քո ձենը արձագանքումը։ Մասա կարանք նայ։ Ժող, որ խոս միկրոֆոնը տանջատեք։ Հա, լոզի։ Okay։ Так, ուր է դի հեսա։ Ուրեմն, ես վերջերս շատ եմ հանդիպել, ինձ թվում է ձեզ էլ է հանդիպել, որ ինչ-որ մարդիկ փորձում են հասկանան ինչ է AAA-ը, ուզում են սարքեն, ինչ-որ պատկերացումներ ունեն, կիսատ, պրատ կամ մի քիչ շատ, հա, ու դա այնտեղ շատ հետաքրքիր թեմա է, մի անգամ էլի անդրադարձել էինք, ես այնտեղ շատ պայմանական ոնց որ գծել եմ, ինչ է իրանից ներկայացնում, նույն իրականում սենց ասեմ, AAA-ի ասածը ես արդեն քիչ-քիչ այդ խոսքը մի քիչ ուզում եմ հանեմ մեջտեղից իմ հասկանալու համար էլի, որտեվ Էրիկ Հովսեփներ ինձ ասեց, որ AAA-ը եթե 30 միլիոնից քիչ է ծախսվել development-ի ընթացքում, ու խաղը ոչ թե AAA-ը, ինքը չի համարվում AAA, ու հենց control խաղն է, որ ինքը AAA չի համարվում, որտեվ 30 միլիոն բյուջետ չի ծախսել, իսկ Gardenscape-ը ինքը գնա գալիս են բյուջետ է ծախսել, ու հիմա Gardenscape-ը ավելի AAA-ը է, քան Control խաղը, հենց որ այդ հասկացողությունը սենց մի քիչ արդեն չգիտեմ ինչ ա դարը, ինչ որ է, քանի որ անունը դրել ենք AAA, հենց էլ շարունակում ենք, նախ սկսելու համար պետք է հասկանալ ընդհանրապես, եթե ինչ-որ մեկը տենց միտք ունի, ապա ինչի համար է ինքը այդ մտքին եկել, գխի ա ուզում ինքը հենց AAA սարքի, ասենք ուստի տարբերակներ եմ գրել, հա, ինչի համար, այսինքն ամենակարևոր բանը ըստ ինձ, որ ցանկացած բան անելուց մարդ իրան հարցնի, թե ինչի համար է ինքը այդ ուզում անի, այսինքն պարզ ինքը իր համար է ուզում անի, որտեվ կախված իր մոտիվացիաներից ինքը կարա այդ պրոյեկտը միջև վերջ հասցնի կամ կարա կեսից հրաժարվի այդ մտքից, հա, ու շատերի մոտ ուղղակի տենց գումար աշխատելը կարա լինի մրցանակ ստանալ, ստեղծել երազած խաղ, խաղերը դզում են, տենց կարծիքներ եմ լսել, փորձ ձեռք բերել կամ ինքնահաստատվել, որ ցույց տալ ընկերներին, որ ասել տես AAA-ը եմ սարքել, մի խոսքով շատ տարբեր բան կարա լինի, բայց ամեն դեպքում պետք է հասկանալ այդ ցանկությունը իրանից ինչա ներկայացնում, ու շատերս գիտենք, որ պետք է սկսել մեխանիկայից, հա, ժանրից, ասենք ինքը շութերա լինելու, սլեշերա լինելու,
racing a լինելու, casual a լինելու, survival a simulation a, չգիտեմ։ Պատմություն պետք է ինքը ունենա, եթե խոսքը գնում է արդեն այս ծավալի խաղի մասին, ինքը պետք է story ունենա, այսինքն այդ աշխարհում ինչ է կատարվում, ոնց է կատարվում, խեն այդտեղ եկել, ինչ են ուզում, խաղացող ինչ պետք է, այսինքն պետք է story լինի։ Նույն եթե Devil May Cry-ի օրինակով բերենք, հենց DMC 5-ի վրա էլ այդ օրինակը կբերեմ, հա, այնտեղ ասենք կա մեծ story, որը շարունակական է։ Ու ոչ իր, ու հիմնական AAA-ը ռեալիզմ են լինում կամ ռեալիզմից մի քիչ, ասենք ավելի ստիլիզացրած, կարող է մի քիչ քարթուն լինի կամ հենց ռեալիզմ էլ մնա, այսինքն այս հարցերը, որը պետք է ամենասկզբից հասկանալ։ Հետո պարզա, SFX էս իր երաշտական մասն է, պետք է հաշվի առնել, որ այդ հարցը պետք է լուծել, ընդ է soundtrack-ը եւ այլն եւ այլն։ Settings-ը, то есть ինչ settings-ա լինելու, պետք է այդ ճշտել։ Հայս դրամայնացում եմ գնալես մոնետիզացիան, հա, թարգմանիցս սխնդալու բար ստացա։ Ուշեմ, մոնետիզացիան է պետք, մոնետիզացիա դա պետք հասկանալ, որովհետև եթե դու հեսա մենք տենանք ինչ ծավալների է հասնում ու այդ ծավալների տակից վերջում դուրս գալու համար պետքա շատ լուրջ մեխանիզմներ ունենալ փող աշխատելու։ Ու ըստ երաշխությունը կա գրած, խաղացողների քանակ այդտեղ նկատի եմ ունեցել single player-ա թե multiplayer-ա։ Ու եթե մենք ուզում ենք հաջողության հասնենք այսօրվա տրենդերին համաձայն, մեզ պետքա multiplayer, պետքա հասկանալ աուդիտորիան, ինքն ովքեր են ձեր պոտենցիալ խաղացողները, որ իմանաք ինչա պետք իրանց տալ ու ոնց է պետք առաջ տանել։ Ժամկետներն է պետք հասկանալ, եթե ամենադժվար բանն է, բայց պետքա ոնց որ հաշվել ու տեսնել, երբ խաղը դուս կգա ու մոտավոր պրոգնոզ ունենալ, թե այդ ժամանակ ինչ կարա տեղի ունեցածը լինի ինդուստրիայի հետ։ Ռեսուրսներ էս առանձին մեծ պատմություն է, թե որտեղից է կես ռեսուրսները ճարելու։ Ա ռեսուրսներ ստեղ ես տարբեր գույներով գրել եմ, ես ամեն մեկը մի հատ առանձին ուսումնասիրելու ու հասկանալու պատմություն է, հա, ներդրողների հետ կապ ունենալ, հրատարակիչների հետ, մարքեթինգը հասկանալ, խանութներ, էս ստորերն է, ասենք Xbox Live-ը լինելու, PS Store-ը լինելու, Steam-ը լինելու, էս սա հարցեր են, որոնք պետքա հասկանալ։ Սարքեր, հա, ինչ սարքերի վրա են իրանք լինելու, ուսումնասիրել այդ սարքերը, այդտեղ ցանցերի հետ կապված լիքը խնդիրներ է պետք հասկանալ, սերվերներ, խաղացողների քանակը, ասենք ակտիվ թե пассив, միաժամանակ քանի հոգի on-line պիտի լինեն, ասենք որտեղ ապահովելու այդ դատան եւ այլն եւ այլն, ինչ engine-ով է պետք անել, այդ է պետք հասկանալ։ Ըստ սարքերի օպտիմիզացիայի մասին ա պետք մտածել, այսինքն բալանս հետո պետք է կարգավորվի, տեստավորում անցնի, ու այս sense ինչ որ sense նախնական սխեմա է։ Հետո պետք է, եթե այս հարցերը սախ, ну, սախ հնարավոր չի միանգամից հասկանալ, բայց սկսելու համար, եթե ինչ-ինչ էտապներ անցել եք, ա պետք է արդեն ձևավորվի թիմ, ըստ նրա թե ինչ ժանր եք որոշել եւ այլն եւ այլն։ Ստե ես ստեղծագործական թիմն եմ ստեղ մոտավոր արել, այս շատ մոտավոր հաշվարկներ է, որտեղ կախված խաղի ժանրից, սյուժետից, կարողա սինեմատիկներն են շատ, կարողա մեխանիկաներն են շատ, այս ամեն ինչը կարա փոփոխվի, ես շատ միջինացված բաներ եմ ցույց տալու։ Այստեղ ստեղծագործական տնօրեններ են լինելու, իրանք մի հոգի չեն լինելու, այս art team-ն է, այսինքն այն մարդիկ են, որոնք մտածելու են խաղի մեխանիկան, եթե իհարկե դի art-ի կողմից է եկել, որտեղ կարա մեխանիկան ծրագրավորման, ասենք ուղղությունից գա, ինչ որ հետաքրքիր ֆիշկեր գտածեն, չնայած AAA-ի դեպքում տենց շատ ինովացիոն նոր բան մոգոնել չի լինում, որտեղ այդ ժամանակ դուք աուդիտորիան այդտեղ կկորցնեք, դա շատ վտանգավոր բան է։ Այդ արմով AAA-երը շատ ազատ չեն, միակ ազատ դեպքը, որ վերջերս տեսանք, դա Kojima-ի Death Stranding-ն էր, որը լիքը աղմուկ անեց։
ինչ որ է, իրանք շատ սահմանափակ են, այսինքն AAA-ի անելուց այդքան շատ կրեատիվ չկա, ինչքան, ասենք, ինդի խաղերի մեջ։ Այդ պետք է միշտ հաշվի առնել։ Ուզ դրա արդեն այստեղ ավելի ոնց որ կոնկրետ է երևում, ինչ է պետք ունենալ, կոնցեպտ արտիստ, հա, միջավայրի դիզայներներ են լինելու, դրանք մի հոգի չեն լինելու, մինիմում 3 հոգի, 4 հոգի, հա, ովքեր շինությունների դիզայն կանի, կերպարների դիզայն իրա թիմ լիդերով, այնտեղ մի քանի կերպարի դիզայներ կլինեն, այնտեղ առանձին զենքերի դիզայնն է, որ առանձին մարդ է անում, քանի որ ստեղ ավելի լուրջ է մասշտաբները, տենց անհնար է, ոնց որ մի հոգի դիզայներ լինի, ինքը համ ֆոներով զբաղվի, համ կերպար նկարի, համ զենք նկարի, համ ասեց սարքի, այդ ոչմ անհնար է, էլի, ու դες սենց բանակա պետք, ասենք տրանսպորտներ, հա, վեհիկլներ, մեքենայա, մոտոյա, այդ սախ, քանի որ լուրջ պետք է արվի, այս տենց մարդ քիչ կգտնեք, որ ինքը համ լավ character design անի, ստեղծի, համ ասենք վեհիկլներ սարքի կամ զենքեր սարքի, դրանք առանձին մարդիկ են խաղերի ցիտրերում, կարա կնայեք, լիքը մարդկանց portfolio, կարա կնայեք ArtStation-ում, մարդկա մենակ, ասենք, չգիտեմ, Doom-ի weapon-ներն է սարքել։ Էլի, ստեղ concept artist-ներ, պարագաներ, հա, այս asset-ներն է, հագուստ, UI, UX, այս տենց առանձին մի հատ թիմալ են լինելու։ Այս թիմը, երբ որ ինչ-որ նյութ տա համապատասխան ձեր հերթականության ու մենեջմենթի, այտես սկսելու եք այդ ամեն ինչը տեխնիկապես հավաքել։ Տեխնիկապես հավաքել բարձա պետքա մոդելավորողներ ունենակ, որ այդ սախ մոդելավորեն, մոդելավորողներն էլ մարդիկ կան անատոմիան լավ մոդելինգ անում, մարդիկ կան hard surface, այսինքն weapon սարքող ուրիշ է լինելու, vehicle սարքող ուրիշ է լինելու, character սարքող ուրիշ է լինելու, հա, character-ներին պետք են rigger-ներ, կախված թե քանի պերսոնաժ է լինելու, ու ես երևի շատ քիչ եմ գրել, որտեվ նույն ասենք Devil May Cry-ի մեջ լիքը անիմատորներ ու rigger-ներ կան, վերջում ցույց եմ տամ քանակը իրանց staff-ի, ձեզ R&D-ը պետք է, research and development team, ստեղ մինիմում 2 հոգի, որտեվ մի հոգին շատ վտանգավոր է, ստեղ էս տարբեր տեղեր պատասխանատու գործին միշտ 2 հոգի եմ պատկերացնում, որովհետև մի հոգին կարա սխալվի, ու իրան միշտ ոնց որ ընկեր է պետք, որ մեկը մյուսին օգնի, որտեվ մի հոգու վրա եթե պատասխանատվություն անկնում ու իր անելիքից ուրիշ ոչ մեկ չի հասկանում, իրան օգնող հուշող չի լինում ու շանսերը շատ է, որ սխալվի, իսկ AAA-ի դեպքում սխալվել չի կարելի, դա շատ ճակատագրական է։ Մի խոսքով, այդտեղ սուպերվայզերներ կան, անիմացիայի լիդեր կա իր թիմով, այդտեղ 7 հոգի անիմատոր եմ արել մինիմում, այդտեղ էլի տեքստչուրինգի բաժինն է, որը էլի մարդիկ կան, որ կերպարների վրա, տեքստուրական են, զենքերի վրա, ասետների վրա, միջավայրի վրա, այս հələ միգուցե քիչ էլ է։ Դրանից հետո գալիս է ստեղ արդեն engine-ի հետ աշխատող ծրագրավորողներ, տեխնիկական հարցեր լուծող թիմը, որը էլի իր լիդերները ունի, օպտիմիզացիայի թիմ կա, վիզուալ էֆեկտների թիմ կա, որ հենց engine-ով այդ տրակոցներ, ջարդվոցներ, խփոցներ, այսինքն լիքը particle-ների հետ աշխատելու բաներ կա, ու որոնք առանձին արտիստներ են անում, ցանցերի հետ ծրագրավորումը, սերվերներ, այնտեղ ping-երի հետ կապված է, կապերի, domain-երի, այնտեղ ինչ-որ շատ բարդ բաներ է, ես ինքս ծրագրավորումից այդքան չեմ հասկանում, ուղղակի նայել եմ, ինչքան հնարավոր է պատկերացում եմ կազմել ու տենց գրել եմ։ Lighting team-ը, ովքեր engine-ի մեջ հենց լուսավորությունով են զբաղվում, դե լոկացիաները շատ-շատ են նման խաղերի մեջ, ու միգուցե 4 artist lighting քիչ լինի, բայց ես սենց մինիմալ կգրեմ տեստավորման team, հա, ցանցերի հետ կապված առանձին է տեստարվում, UI-ը առանձին է տեստարվում, user experience-ը առանձին է տեստարվում, balance-ի հետ կապված էլի մեծ թիմա կախված ինչ action-ը, այնտեղ enemy-ները ինչքան պետք է առողջություն ունենան, երբ պետք է ոչնչանան, ընդհանուր balance-ը, զենքերի բան հաշվելու, այս մի հատ ահա որ բարդ գործ է,
զուտ էին ջինի հետ կապված ինչ որ ծրագրավորման խնդիրներ կա, մարդ կա, որը հենց ոնց որ այդ ներքին ինժինի աշխատելու տեխնիկականի հետ կարա զբաղվի, մեխանիկաներ առանձին քերեկտրի շարժվելու իրար հետ համագործակցելու, մի խոսքով սենց ինչ որ մեծ թիմա ամեն մեկը իր ղեկավարներով ստեղ, հետո մեր մոտ գալիս է Audion, մենք կարողա չենք պատկերացնում, որտեվ այն շուկան, որ մենք ենք աշխատում, մեզ մի հոգի կամ երկու հոգի, հա, ասենք sound-ի մասնագետ հերիքում է, հլա երկու հոգի կարողա որոշ դեպքերում ճոխել լինի, դե երաշտությունը մեկը գրի, էֆեկտները մյուսը սարքի, բայց այսպես խաղերում գործողությունները շատ-շատ են, այնտեղ կան միջավայրի ձեներ, հա, այնտեղ կենթանիներ կարան լինեն, շուրջը, բնություն, ծտեր, ծլվլոց, կերպարներ ամեն մեկը ինչ որ իրա խոսալու ձև ունի, այնտեղ կրվելուց կրվելու մեխանիկայի ձեներն է գալիս, այսինքն լիքը ձայնային էֆեկտներ, կերպարի ձայներ, միջավայրի ձայներ ու ասենք ամեն մի բլոկը իրա ղեկավարը պարզա ունի, այս մի հատ սենց բանա ու ասենք այս մարքեթինգի մասն է, որը էլի շատ կարևոր ու բարդ մաս է, այսինքն ոնց են, ինչ ֆինանսներ է պետք, ոնց է այդ ամեն ինչը տնորինվելու, բացի այդ խաղի ներքին մոնետիզացիան ոնց է պետք լինի, այսինքն այդ պետք է արդեն համ արտիստների հետ քննարկվի, համ ծրագրավորողների հետ, կախված խաղի մեխանիկայից, թե ինչ պայմաններում կարա մեջը ինեպներ աշխատի եւ այլն եւ այլն, բացի այդ մարդ պետք է լինի, որը ընթացքում միշտ տրենդերին հետևի, որտեվ տրենդերի հետ կապված տարբեր բաներ է ստացվում, որ պետք է փոխես, ինչ որ տրենդի տակ պերսոնաժներ կա, որ իրանց կասցումները կարող ավելացնես կամ նու կախված ասեմ էտի խաղից, բայց տրենդերին հետևել պետք է, շուկան ուսումնասիրել միշտ պետք է, որտեվ սթորերը իրանց մոտեցումներն են փոխում, կարա այնտեղ աուդիտորիայի հետ բան փոխվի, payment-ի հետ բան փոխվի ու այդ շատ վտանգավոր բաներ են, որտեվ դուք մեծ ծավալով գործ եք սկսելու, ցանկացած փոփոխություն, որը դուք չեք նախատեսել, կարա կատաստրոֆա լինի, մանավանդ երբ որ դուք արդեն մի քանի տարի է ինչ որ ֆունդամենտի վրա աշխատում եք, մեկ էլ բարձում է ինչ որ ձև է փոխվում ու պետք է այդ սախ ֆունդամենտը հետ գալ փոխել, այսինքն հա, բացի այդ արտաքին կապեր, toy շփումներ տարբեր, ասենք, չգիտեմ, Xbox-ի հետ, PlayStation-ի հետ, պետք է այդ ամեն ինչը նախորոք հասկանալ, իրանց ուղարկել, պատմել ինչ խաղ եք անելու, միգուցե իրանք ձեզ խորհուրդներ տան, ասենք, քանի լեզվով է պետք թարգմանել եւ այլն եւ այլն, այսինքն այտենց շփում է պետք։ Ու եթե սենց նայենք այս ամեն ինչին, ու փորձենք հասկանալ, լավ, եթե հասկացանք ինչ մարդիկ են պետք ու մենք ուզում ենք տենց օֆիս բացենք, այդ ամեն ինչը աշխատացնելու համար, այս ինչը ձեզ ասեցի, ինքը մոտավոր 125 հոգանոց թիմ է դառնում, թիմի մեջ ըստեղ էս 21 հոգի lead ban եմ հաշվել, leader, այսինքն supervisor-ներ, որ առանձին բլոկեր են ղեկավարում, ու իրանց, ասենք, աշխատավարձներ, աշխատավարձները ըստ հայկական շուկայի բարձրոտ են, բայց դրսի շուկայից մի քիչ ցածր են, այսինքն եթե Հայաստանի մասին է խոսքը գնում, ստեղի համար նորմալ աշխատավարձներ են, team leader-ները 4,500, հա, 8 հոգի այնտեղ գլուչևոյ մարդկանց հաշվել եմ կարան ստանան, 13 հոգի սուպերվայզերներ, էլի թիմ լիդերներ 3,500 ու մնացած ստաֆի միջին աշխատավարձը $2,000, ինձ թվում է վատ չեմ հաշվել, եթե մի բանի հետ համաձայն չեք, ընթացքում ինձ ասեք, էլի, այսինքն այնտեղ կարող է մարդ լինի մի $1,500 ստանա, ասենք չորնորայիք էլ, մարդ կարող է երկուսից բարձր ստանա եւ այլն եւ այլն, ուստեղ իսկ ռիմոտ աշխատողներ ինչ ես հաշվում արս, այդ ռիմոտն առանձին կասեմ, որտեվ կարող է բան փոխվի ու սաղ գնան ռիմոտ, թե որտեվ էս տարածք մարածկել եմ հաշվել, որը կարա պրոստը չլինի, էլի, նո ամեն դեպքում եթե ռիմոտ էլ full time, հա, նկատի ունեմ ոչ խաղ էլի Հայաստանից չէ, նո անց մասնակցել, որ ստեղ չես կարող գտնել օրինակ
Հա, այդ սախ օքեյ է, կարա լինի, այսինքն ես դա շատ միջինացված եմ արել, ծայրահեղ տենց չեպեներ կամ բաներ չեմ անդրադարձել, իհարկե դա լուրջ թեմա է, որտեվ այսքան մասնագետ ստեղ քո ասածի պես կարողա չգտնես էլ, բայց ենթադրենք գտնես, որտեվ դրա մասին մի քիչ ուշ եմ խոսալու, հիմա միա ցենց ուզեմ ընդհանուր մենք ոնց որ լոդը լնենք այս թեմայի մեջ, նոր անցնեմ ավելի ոնց որ նյուանսներ նայենք, էլի։ Հիմա տեսեք, ստեղ մի խոսքով իրանց ընդհանուր աշխատավարձներն է, իրար գումարած, ստեղ ամսեկանով այս թափը մոտ այսքան, այսինքն $298,000 մի ամսում պետք է աշխատավարձ կարանաս 10, կոմունալները իհարկե խնդալու է, 125 հոգի, ես ստեղ եղած մեծ օֆիսների ինֆորմացիան ունենալով, հա, մեր օֆիսի մնացած օֆիսների, այսինքն եթե տենց 125 հոգի ուզենաս տեղավորես աշխատես, եթե բախտդ բերի լավ մանգաս, մի $8,000 կարաս տարածք վարձակալես, որտեղ կարողանաս 125 հոգի աշխատատեղ ստեղծես, դրա համար սենց մոտավոր եմ գրել այս թվերը։ Շատ երկար տանջվելուց հետո մոտավոր 125 աշխատողի օֆիս, եթե լուս ծախսի, այդպես ամսական մոտավոր $1,250 մենակ լուսի փող է գնալու, ջուրը դե ջուր խմել զուգարան եւ այլն մի $600 125 հոգի ջուրա ծախսելու, ձմերը տաքացնել, ամառը սառացնել, այդ եթե գազով է ձմերը, ամառը կանդիցիոներա, մի $650 կարա գնա այդ օդը կարգավորելու վրա, իհարկե կախված թե դուք ոնց կնստացնեք, ինչ զոնաներ կլինի, ոնց տարածքը կկիսվի, եթե մեծ կտորներով լինի, ընդհանուր կսարածվի, եթե փոքր-փոքր սենյակներ լինի, կարող է $650-ով, ասենք չկարողanak ամառը սարածնեք էլի այդ տարածքը։ Ուստեղ ինչ չեմ գրել, հա, ես երբ ուզում եի չայ գրես, չայ, կոֆե, ասենք օճառ, զուգարանի թուղթ, այսինքն տենց բաներ էլ է պետք հաշվել, ասենք 125 հոգի տեղ ասենք աշխատելու է, տես մի $500 գնալու է, այդ իհարկե կարողա տենց մի քիչ այժան կոֆե վերցնեք, կեսից տենակ շատ է կոֆեի վրա գնում, մի խոսքով, սենց ամսեկան ծախս մի 11,000 կոմունալների վրա կգնա, ինտերնետը ստը չեմ հաշվել, այդ տենց հայավարի շատ ալ, մի բան մորանում են հաշվեն, հետո մեկին աշխատավարձը կրճատում են, այդ մեկով ոնց որ ինտերնետի փողը փակում են, կամ ասենք եթե չգիտեմ, դեն մեն կոֆեի վրա շատ ա փող գնում, դե մեկին ասում են լավ չես աշխատում, կրճատում են, տենց փող են տալի, որովհետև տես դու պետքա ինվեստորին ինչ-որ կոնկրետ պայմանավորվես ու ամսական ծախսերը ցույց տաս, հլ այդ ինվեստորին կհասնեմ ես, եթե 0-ից եք ուզում տենց բան սարքեք, ստեմ միանվագ եմ գրել, որտեվ սկզբից ես դնելու եք ու անցնի գնա ես, ես սրանք են, որ ամսե-ամիս են ծախսերը շատանալու, ուրեմն ինչ կա ստեղ, այսինքն 125 հոգու աշխատատեղ ստեղծել, ես միջին կոմպը, որ կարելի է աշխատել, նորմալ աշխատել, տենց $2,200 եմ հաշվել, այդ պրինցիպի նորմալ կոմպա, նու պլյուս մինուս, այսինքն հաշված է 32 գիգ ռամով, $600-նոց ինչ-որ վիդեոկարտայով, որը հասանելի կլինի, ու նորմալ SSD-ով եւ այլն եւ այլն, այսինքն այն ինչը, որ կարելի է աշխատել, մոնիտորները երկու հատ ամեն մեկին, այս $800 գրել եմ, ասենք երկու հատ 400 կամ կարա մեկը մի $500-նոց մոնիտոր լինի, եթե գույների հետ աշխատող մարդ է, այնպես մոդելները նայել եմ, որ ինչ արժի, երկրորդ մոնիտորը կարա 300 լինի, մի խոսքով մոտավոր $800 մոնիտորին է գնալու, աթորները շատ կարևոր է աշխատողների այդ հոգնածությունը, այդտեղ փող խնայել չի կարելի, ես լիքո օֆիսներ գիտեմ, որ աթորների վրա փող են խնայել ու լավ չի եղել իրանց աշխատուժի պոտենցիալը, այս 100,000 դրամանոց աթոր, ինձ թվում է
մինիմում պետքա լինի, էլի, ու պլուս մինուս կարող է մեկին մի քիչ սենս լինի, մի քիչ նենց։ Սեղանները մի $100 նստելու է, թե տենց մի անգամից զակաստակ մեկից այն չափի սեղան, որտեղ ամեն ինչը տեղ անի։ Սինցիկներ, քանի որ արտիստներ լինելու են, ստես 30 հատ եմ հաշվել, ստեղ հեսա գրել եմ 30 հատ սինցիկ։ Մի խոսքով, սերվերը անդեղ պետք ունենալ, որտև տենց հայավարի պետք չի աշխատել, սաղ դատան մի տեղ լսնել, որտև մի օր կարա չեպ է լինի ու այդ սաղ կորի, ես պետք է հաշվի առնել, հա, մի ասենք 3-4 կոմպ մեծ վինտերով, հա, ու միրո ռեղաց, մի խոսքով տենց մոտավոր հաշվել եմ, մի $8,000 մենակ այդ դատան պահելու համար, ասենք մի 2 տարի կհերիքի, բայց մի 2 տարի հետո կարող է պետք լինի մի այսքան էլ փող ծախսել, եթե առանձին cloud-ներ չվեկալեն, էլի ամեն դեպքում ձեռի տակ մի այսքան պետք է լինի։ Ես մի 25 հոկանոց ցանցի վրա նայեցի, մոտավոր տենց հաշվել եմ, անգամ 5 եմ արել, հաբերը, կաբելները, որ ճիշտ, այսպես կապ լինի իրար մեջ, ինտերնետի մեջ, այս մի $150-նոց այդ կարպորատիվ հաբերն են, օպտիկայով, մոպտիկայով, մի էլի այսքան կոմպ իրար միացնել, ցանցարկել, մոտավոր մի $8,500 մենակ գնալու է։ Տարածքի բարելավում, այն տարածքը, որ դուք $8,000-ով ամսական կվեկալեք, այնտեղ ոչ կահույք ալնելու, ոչ հարմարավետություն ալինելու, լուսերը հաստատ ձեր ուզած ձևով չի լինելու, լիքը կահույքի խնդիր կա, այս կոմ, այն կոմ, եթե տենց ֆայլաբազարից մարդիկ բերենք, էժանով մի ձև փորձենք անենք, 125 հոկանոց, ասենք կարող է 2 տարածք լինի, մի հատ մեծ լինի, ոչ մի $150,000 մինիմում այդ տարածքի ռեմոնտի վրա գնալու է, այսինքն այն կարգի, որտեղ մտնել աշխատել լինի, ես ելես շատ-շատ քիչ եմ գրել։ Բացի այդ, մենք ունենք սոֆտեր, այսպես այդ սոֆտերն էլ են փող, եթե դուք տենց պրոյեկտ եք անում, չեք կարա տենց սպիրատ կեքի վրա նստեք, մի օր ձեզ կբարևեն, բայց սոֆտեր կան, օրինակ անվճար են, հա, ստե 3D լրիվ Blender-ը փակում է, մանամանտ երբ որ խաղը ռենդերը արվելու, այսպես Unreal Engine-ն անելու, ձեզ տենց Redshift-եր, V-Ray-ներ այդքան պետք չի գալու, այսպես Blender-ի մացող մարդիկ այդ դեպքում շատ կարևոր են, թե չէ, եթե 3D Max կամ Cinema 4D լինի, այնտեղ կոնկրետ փող է գալու, ու Blender-ը անվճար, բայց Photoshop-ը ես հաշվեցի, կարծեմ, քանի 50, հա, 50 կոմպի համար, այսպես տարեկան $408, եթե չեմ սխալ գիտեմ, ասեք կուղեմ, ես մտա Adobe բանով նայեցի, այսպես եթե մի տարով վեկալես, այնտեղ subscription-ով է, $408 փող պետք մուծես, 50 կոմպի համար $20,400 տարին պետք փող տաս։ Ես այս պայմանական եմ վերցրել, այսինքն ինչ-որ setup, որը կարա խաղի դեպքում աշխատի, պարզանդ է լրացուցիչ ծրագրերել է լինելու, ես այս ուղակի շատ-շատ մոտավոր եմ գրել, substance 3D-ն, հա, էլի մտել լիցենզիան նայել եմ, այս մի տարվանը պրո լիցենզիան $990 է, եթե 50 արտիստ ունեք, որը աշխատելու է, իսկ այնտեղ մենք տեսանք արդեն արտիստների քանակը, Unreal Engine-ի տեխնիկալ մասն էլ կարա աշխատի, ստեղ էլ կարա աշխատի, ամեն դեպքում ինչ-որ ծրագրեր կարա հետո պետ գա, ես ասենք կարողա չգիտեմ, Substance-ը պետք լինի 20 հատ կամ 20 հատ ու 30 հատ ուրիշ ծրագիր, ես սենց մի քիչ ընդհանրացրած եմ գրել, ամեն դեպքում մի 49,000, 50,000 ասենք տենց մի հատ 3D soft-ի տալու եք զուտ նկարելու, չգիտեմ ով ոնց է պատկերացնում, բայց այդ texturing անողներին հաստատ մի 10 հատ account-ա պետք texturescape.com-ում, որտեղ texturescape.com-ը ինքը commercial թողում է, դուք ցանկացած պրոյեկտի համար use-եք իր texture-աները, իսկ իր texture-աները այսօր աշխարհում ամենամեծն են, այնտեղ 8K, 16K, 32K texture-աներ կան ու սաղ աշխարհը տեղից է օգտվում, այնտեղ մի տարվա account-ն եմ հաշվել, այս 10 հատ account, եթե վերցնեք, տարբեր արտիստների համար, համ character նկարող, համ environment, համ asset, համ vehicle, համ weapon, այս դրանք սաղ օգտվելու են դրանից, հələ 10-ը քիչ է, բայց այնց իրար կարան փոխանցեն, մի խոսքով տարեկան $6,500 մենակ այդ ռեսուրսին եք տալու, ու այդ սաղ իրար
գումարել, հանել աշխատավարձով, մենակ ես մարքետինգը հաշված չի, որտեվ ես հետոյի, դու ես կեսից ա պրոցեսը մի համ, թե դուք իշկան գովազդի վրա փող կծախսեք, ես խեմ, ես սաղ ասում, որտեղ միջև դուք ես հաշվարկը շատ մոտավոր չունենակ, դուք չեք կարա գնակ ինվեստորին, ասեք գիտես ինչ կա, սենց միտք ունեմ, որտեվ երկրորդ հարցը, երբ որ միտք իրա դուրը գա, ասել է, հա, շատ ապրես, շքամա, եթե ինչ արժի, այդ հաճույքը, ես ինչքան պետք է ներդնեմ եւ այլն, եւ այլն, դուք ուզեք, չուզեք, սենց մի հատ ես ամեն ինչը պետք է հասկանաք, ու մեր մոտ ստացվում է, որ մենակ աշխատավարձները մի տարի, եթե այսքան մարդ աշխատի, 3,600,000 մենակ աշխատավարձ եք տալու, նախնական ես տեխնիկան առնելու համար 500,000-ից ավել ձեզ պետք է, այսինքն տարածքով, հաբերով, կոմպերով եւ այլն, եւ այլն, ու դուք մի տարվա մեջ, առաջի տարվա մեջ հաշվի առնելով ես միանվագ ծախսածը, 3,676,000 ծախսելու եք, եթե այդ տեմպերով գնաք 5 տարի, 18,382,000 ձեր մոտ 5 տարվա բան է գնալու, իհարկե ստեղ լուրջ մենեջմենթ է պետք անել, որովհետև ստեղ լիքը մարդ կան, որոնք իրանց գործը ավարտելու են 1 կամ 2 տարի հետո, այսինքն այդ պետք է լրիվ այդ պրոցեսները հասկանալ, ասենք կրեատիվ մասը, երբ ինչ է սարքելու, երբ է ավարտելու, երբ է տալու տեխնիկական մասին, երբ որ տեխնիկական մասը սկսի այդ ամեն ինչը սարքել, ստեղ արտիստների կեսը կարա գնա արձակուրդ, հա, մեղմ ասած, իսկ այն մյուս կեսը, եթե ստեղ ինչ-որ մի հատ խնդիր լինի, հետ ուղարկեն ստեղ, իրանք կարանան անեն, այդ սաղ մենեջմենթի հարցը պետք է հաշվել, որտեվ եթե տենց սաղին հավաքես իրար գլխի 125 հոգի ու ասես եկեք աշխատեք, 5 տարում դու ծախսելու ես 18 միլիոնից ավել, ու հաստատ փորձ չունենք, 5 տարում չենք կարող անենք, այդ տևելյա 7 տարի, 7 տարում տենց դուխով կարանք մի 26 միլիոն ծախսենք։ Արշան, ես այն դեպքում, երբ որ սետափը այն դեպքում, երբ որ դու արդեն ունես, չէ՞, խաղի լրիվ պատկերացումները ինչ անում ես, զրոյից չես սարքում, այսինքն եկա, չգիտեմ, ստորի ունես գրած, միքը բաներ դիվայն առած արդեն, չէ՞։ Հա, բայց այդ իդեյան դու չես կարա այնքան գրես, որ այս մարդկանց կարիքը, то есть ահագին կրճատես, եթե… Հա, հա, եթե դու գաղափար ունես, то есть այդ գաղափարը ձևավորելու համար, մի հատ ես մի քիչ հետո կանրադառնամ։ Հիմա տեսեք, ստացվում է, որ մոտա որ 26 միլիոն, կամ ու 20 միլիոն, եթե 6 տարվա կտրվածքով նայենք, դուք ծախս ունեք, то есть ձեր ինվեստորին պետք է այսքանը պատմեք, ունենալով 125 հոգանոց թիմ։ Եթե մենք նայենք DMC-5-ի staff-ը, եստեղ առանձին մտել սախ նայել եմ, իրանց մոտ սենց թվեր է, 26 հոգի վիզուալ էֆեկտների մասնագետ, 14 հոգի character artist, 22 հոգի environment artist, անիմատորներ ստեղ կատեգորիաներով են, 9 անիմատոր, 46 անիմատոր, 5 անիմատոր, mock-up, то есть the motion capture-ը աշխատել, motion capture-ի համար դերասաններ են եղել, սանք, սենց մի հատ թիվա գալի, 26 հոգի programmer են, անկախ programmer-ներ, տարբեր հարցեր են լուծում, այդ հարցերը բաժանած չեմ գրել, որտեվ այսօր չէի պրծնել, որ այդ սաղի անուններով անցնեի, 45 հոգի re-engine staff-ն է իրանց, 19 հոգի audio-ի վրա է աշխատել, 19 հոգի cinematics-ներն է արել, 4 հատ project manager, այսի շատ top project manager-ներ են, իրանց երվիստեղ է պետ գրել, 8 հոգի lighting-ի մասնագետը աշխատել, 17 հոգի UI-ի վրա, այդ սաղ կազմում է 296 հոգի, այսինքն եթե ստը մենք հայավարի սենց ստացել ենք, հա ու իրանք կարծեմ 7-8 տարի, ու 5 տարի պլոտնի աշխատել են, եթե 5 տարով նայենք ստեղ, ասենք 20 միլիոն ենք ծախսել, իրանք այս ստաֆով 50 պլյուս ծախսած կլնեն, ուղղակի տենց կոնկրետ ես չգտա, իրանք ինչքան են ծախսել DMC-5-ի վրա, բայց 50 միլիոն պլյուս հաստատ կա էլի, եթե մեր այս հաշվարկներին նայենք, ու իրանք ինչ են արել, իրանք կարողացել են մի տարի 6 ամսում կոպիտ ասած 200 միլիոն
եկամուտ ստանան, թե կուզեթ էստեղ 100 միլիոնը հասել իրանց ծախսը, ինչը ինձ թվում է այդքան էլ կարա տենց չլինի, որտեվ ինքը սերիաներով խաղա, այնտեղ լիքը բան իրանք նախորոք, ասենք DMC4-ից հետո ունեցած կլեն, զուտ իդեյնի, քարեկտերների դիզայն, այսինքն այնտեղ հիմնական բաներ ահագին ունեցել են ու շատ արագ են եկել այդ նոր վերսիաներին ու ենթադրում եմ կարամ սխալվեմ։ Մի խոսքով, ամեն դեպքում իրանք 200 միլիոն եկամուտ են ստացել, դա Capcom-ը օֆիցիալ հայտարարել է, որ բոլոր DMC սերիաների ամենաշատ եկամուտ բերած խաղն է։ Հիմա տեսեք, սենց ես հիմա էսի ուզեմ թողեմ, սրան ես էլի կանրադառնամ, բայց ես ինձ պետք էր, որ մենք միաց սենց աբիոմը հասկանայինք, ու ստեղ ես ուզեմ անադառնամ արդեն շատ կարևոր հարցերի, որը պետքա էս ամեն ինչը հասկանալու համար։ Ուրեմն, ինչից ենք սկսում։ Նախ, պարզա, մեզ պետքա գիտելիք ու եկեք մի հատ իրար հետ խոսանք, հասկանանք, ինչ ենք պատկերացնում մենք գիտելիք ասելով։ Դասական ձևով գիտելիքը էտի ինչ-որ գրքեր կարդալ, ինչ-որ բաներ ուսումնասիրել, վիդյոներ նայել, պատմություններ լսել, մաստեր կլասերի մասնակցել, հա, այս ինչ-որ տարբեր տեղերից տարբեր բաներ նայել եւ այլն, եւ այլն։ Բայց սենց մի հատ խնդիր կա, մենք ինչ էլ նայենք, չնայենք, մենք նախ մի քանի բան պետք է հաշվի առնենք։ Մեկ այն, որ տրենդերը ու ամեն ինչը շատ արագ է փոխվում, ու մի օրինակ 2000 թվից մինչև 2005 թիվ գեյմ ինդուստրիայում այդքան արագ բան չի փոխվել, ինչքան 2005-ից 2010, 2010-ից 2015 ավելի շատ բան է փոխվել, թե տրենդերով, թե տեխնոլոգիայով, քան 2000-ից մինչև 2010-ը, իսկ 2015-ից 20 էլ ավելի անգամներով ավելի շատ բան է փոխվել, թե մոնիտայզացիայի ձևը, թե գեյմերների ախորժակը, թե շուկայի հագեցվածությունը, թե ինվեստորների մոտեցումը, թե գլոբալ խնդիրներ, ու եթե մենք այնտեղ հասկացանք, որ ինչ էլ բռնենք մեր մոտ տևելու է լավագույն դեպքում 5 տարի, բայց 7-8 տարի հաստատ կտևի, եթե դա ձեր առաջի պրոյեկտն է, ապա հասկանալու 8 տարում ինչ է փոխվելու, դա թվում է թե անհնարին, այդ պետք է հաշվի առնել։ Երկրորդը, այն ինչը դուք տեսնեք փորձով ուրիշի եւ այլն եւ այլն, թեկուզ անեք, թեկուզ ձեր մոտ ստացվի, ինչը խիստ կասկածի տակ է, մեկան նույն բանը կրկնել, դա չի նշանակում, որ դուք կունենաք հաջողություն։ Այսինքն, եթե բռնենք նույն DMC5-ը, ամեն ձև հասկանանք ոնց են արել, ինչ են արել, փորձենք դրա նման ստորի անել, դրա նման մեխանիկա անենք, հա, սլեշը, դրա նման պատմություն, դրա նման քերեկտերներ, դրա նման սաունդ եւ այլն եւ այլն, ու տոպտոչնի թեկուս իրան նման սարքենք, մեկա մեր մոտ լինելա պրավա, որովհետեւ տենց բան արդեն կա ու ոչ մարքեթինգը ձեր մոտ նորմալ կաշխատի, ոչ էլ ասենք ընդ է տարբեր հարցերը ձեզ կօգնեն։ Ռիսկերը այստեղ գել եմ ճակատագրական, որտեվ իրոք եթե դուք մի բան այն սահ պրոցեսների մեջ սխալվեք, ինչ որ խնդիրներ լինի, իսկ հեսա մենք կտենանք մենք ինչքան սխալվելու տեղ ունենք, արդեն ես ոնց որ երկրորդ մասն է, որ ձեզ խոսք էի տվել, ստեղ մեր սխալվելու մասին լիքը բան եմ ձեզ ասելու։ Բացի այդ, մենք ինչ հետևում ենք, կարդում ենք եւ այլն եւ այլն, հիմնականում մեզ հասած նյութը հաջողությունների մասին է։ Այսինքն տարբեր ընկերությունների սփիչեր կամ պրեզենտացիաներ, որ նայում ենք, սա խոսում են իրանց հաջողության մասին ու մենք այտենց անհաջողությունների մասին չենք իմանում, այսինքն խոսում են հաջողություններից, իսկ անհաջողություններից լռում են։ Ինչը մենք ավելի շատ պետք է սովորենք անհաջողություններ վերլուծելով, քան նայենք, թե ոնց է մեկը հասել հաջողության, որովհետև եթե այտենց 100 հոգի վերցնենք developer team, 100-ից կարող է 70-ը ձախողվում են, այն 30-ը հաստում են հաջողության, մենք ասենք ընգնում ենք 30-ին ենք նայում ու մեզ թվում է մենք գիտենք ոնց է պետք անել ու մեր մտքով չի անցնում, որ մենք ընգնում ենք 70% անհաջողության ճանապարհին։ Ու այդ շատ մեծ պրոբլեմ է, որտեվ նույն CD Projekt Red-ի խաղը կամ ցանկացած պրավա լեղած բան, եթե դուք կարդաք,
դուք շատ շեղված, բեկված ինֆորմացիա եք լսելու, դուք իրական պրոբլեմները չեք իմանալու, իսկ development անելուց դուք ունենալու եք իրական պրոբլեմներ, ոչ թե սենց իլյուզոր պատմություններ, ու այդ շատ լուրջ պրոբլեմա, չգիտեմ, ով ինչքանով է գիտակցում, բայց այն ինչը ձեր համար, մեր համար կարևոր է, որ իմանանք, այդ ինֆորմացիան մեզնից փակ է։ Նույնիսկ այն մարդիկ, որ հասել են հաջողության, իրանք դրա մասին պատմում են, ոչ այն ոնց որ կլուչևոյ մասերը, որ իրոք իրանց բերել է հաջողության, ու ոչ թե իրանք խափում են, չնայած մեծ մասը շատ բաներ չի էլ ասի, ինչ-որ էթիկայից կամ ստուդիայի ներքին կանոնադրությունից ելնելով, բայց ամեն դեպքում կարան իրանք հավատան, որ իրանց հաջողությունը կախված էր սրանից, ասեն, բայց իրականում տենց չլինի, ու մենք էլի տեղ թեկուզ 30%-ի մեջ, բայց տանում ենք շատ սխալ ինֆորմացիա։ Հիմա ինչ վերաբերվում է սովորելուն, որտեվ ոնց հասկանում ենք, մենք սովորելու հետ գործ ունենք, ու այս ամեն ինչն էլ, ինչ մենք հիմա անում ենք, խոսում ենք, ունի ուսումնական բնույթ, ու այստեղ մի քիչ ուզում եմ խորանամ հոգեբանության ու նեյրոֆիզիոլոգիայի մեջ, որովհետև ինչ էլ չանենք, այդ անելու ենք մեր սեփական գլխով, մեր սեփական ψυխիկայով, ուզենք թե չուզենք, մեր գործիքը է դա։ Ստես լիքը բաներ եմ ձեզ ասելու, շատերիդ կարողա դուրը չգա, շատերիդ կարողա տխրեք, շատերիդ կարողա չհամաձայնվեք, բայց եթե չհամաձայնվեք, ասեմ, որ դա լինելու է ձեր սուբյեկտիվ կարծիքը, որտեղ ես խոսելու եմ մենակ գիտական փաստերով, լիքը ուսումնասիրություններ անելով, ես առանձին այս թեմաների մեջ խորացել եմ ավելի ստրուկտուրայով, հա, հոգեբանության ու նեյրոֆիզիոլոգիայի մեջ, ու այս տարի ու կես երկու տարվա մեջ ահագին բան եմ հասկացել, լրիվ գիտական փաստերի հիման վրա է լինելու։ Խոսքը հիմա գնալու է default mode network-ի մասին, այդ մեր ուղեղի մտածողության հիմնական ցանցն է, որը գիտնականները հայտնաբերել են, այստեղ Գորդոն Շուլմանը 1957 թվին է դա հայտնաբերել, բայց իրան համարել են, որ ինքը սխալվել է, որտեվ default mode network-ի հետ կապված ինքը այն էր ասում, որ երբ որ մարդ կոնկրետ գործով չի զբաղվում, այսինքն իրան հարցեր չեն տալի, ինքը չի խոսում, ինչ-որ գործ չան, հենց այնպես նստած է, այդ ժամանակ իր ուղեղը իրոք մտածում է ու անում է մտավոր աշխատանք, համարել են, որ դա ինչ-որ սխալ տեստ է ու ոնց որ բանատեղ չեն դրել, բայց Մարկուս Ռեյչելը 2001 թվին լիքը կրկնելուց հետո այդ տեստը, բացի այդ արդեն FMRT-ն հենց 1997 թվից հետո նոր կարացել են ստանան, դրանով կարացել են ուղեղի ակտիվությունը real time հետևել, ու 2001 թվին այս սիստեման Մարկուս Ռեյչելը ոնց որ ֆիքսել է ու սա գիտական բժշկական բանով հաստատված է, որ երբ որ մենք ոչ մի բան չենք անում, մեր ուղեղը ավելի շատ է մտածում, քան երբ որ մենք մի բան անում ենք։ Կարակ առանձին default mode network-ի մասին նայեք։ Հետո նախ պետք է հասկանալ, որտեղից է եկել այդ default mode network-ը ու ինչա ինքը իրանից ներկայացնում։ Ես այն ինչ հիմա ձեզ ասեմ, սկզբում կարողա ձեզ թվա, թե ինչ-որ շատ եմ շեղվելու, կարող անհասկանալի լինի, բայց վերջում կհասկանաք, որ ես շատ-շատ կարևոր բան է ու անմիջապես կապ ունի այն ամեն ինչի հետ, ինչով մենք զբաղվում ենք։ Ուրեմն default mode network-ը ինքը իրականում ուղեղի այս հատվածն է, անգլերեն չգիտեմ ոնց է, այս ռուսերն եմ կարդում, կոչմա ծիմինի դոլի, այդ մեր տարածական մտածողության զոննան է, ինքը այդ զոննայից դեպի առաջ ակտիվություն անում, այս պրիֆրանտալնի կարայում մեր ապագայի գործողություններն են հաշվում, այսինքն եթե մենք ինչ-որ բան պլանավորում ենք կամ ուզում ենք գնանք խանութ մի բան առնենք, այսինքն մենք ոնց որ մի բան դեպի առաջ մտածում ենք, ինչ պետք է լինի, ինչ ենք ուզում կամ ոնց կարա լինի, նոր ըստ դրա գնում ենք, դրա համար այդ երկու հատվածները իրար հետ ակտիվ աշխատում են default mode network-ի ժամանակ։ Այդ աշխատումը երկու կիսագնդերի մեջ, իսկ երկու կիսագնդերը էվալյուացիոն իրանք բավականին երիտասարդ զոնաներ են, դրանց տակը ամենահին էվալյուացիայով ու ամենաճիշտ աշխատող մասն է մեր ուղեղի, եվ ստացվում է, որ ամենավերևը մեր մոտ այդքան էլ լավ չի աշխատում, բայց ամեն դեպքում այդ վերևի մասը եղել է պրիմատների մոտ, կապիկների,
Ըստ էդ ուղղակի գիտնականի ազգանունն եմ մոռացել գրեմ, բայց այդ տեյական չի, որը երկար հետազոտությունից հետո հասկացել է ինչ գործ է անում այդ default mode network-ը մարդու մոտ ու էվալյուացիոն որտեղից է ինքը մեզ տրվել։ Այստեղ ես սենց անուններ եմ գրել, այս կոպիտ ասած մի հատ կապի կա ու այս իր շրջապատն է, ընկերներն են, հա, Ստայանը։ Ուրեմն իր համար այդտեղ կան մարդիկ, ասենք ստե գրել է մամա, պապա, ապեր, աչոն, հա, ասենք մի քիչ խնդալու եմ գրել, հա, աչոնի պապա, քույր, ընկերուհի, ընկերուհու ախպեր եւ այլն ու ինքը то есть այս մարդկանց, ու իր հայրենակիցներին հիշումա մտածելով, то есть այդ մեր մոտ դա մի քիչ զարգացել է, հետո կասեմ ոնց։ Ոնց է ինքը մտածում։ Ինքը մտածում է հիշելով ամեն մեկի հետ ունեցած հարաբերությունը։ Այս շեֆը իրանց ասենք ворժնա, պատկերացնենք, որը ազդեցիկ է ամբողջ իրանց թայֆի համար ու այս եթե հաշվառնենք մի հատ կապիկի պատկերացումներն ու մտածողությունն է, ինքը լավ գիտի, որ ասենք իր ծնողները ինչ են իր համար արել, իրան ասենք կերակրում են, պաշտպանում են, հա, իրան հարազատ են, իրան խնամում են ու ինքը դրանց այդ կապերը հիշում է։ Նաև ինքը եթե ինչ-որ մեկի հետ ընկերություն արել կապիկների մոտ, եթե իրար ուզում են ընկերանան, գնում իրար ոչիլ են մաքրում ու ամեն կապիկ շատ լավ հիշում է, թե ով ինչքան է իրա վրայից ոչիլ հանել, ամեն կապիկ հիշում է ով է իրան նեղացրել, ով է բանանը ձեռից վերցրել, ով է բանան կիսվել, ով է իրան օգնել, ով է իրան սիրում, ով է իրան պաշտպանում, ով է իրան խփում ու ինքը ամեն մեկին նայելուց հիշում է այդ հարաբերությունները գործողություններով ու ըստ դրա իմանում է իրան ոնց պահի, այսինքն իր հիերարխիկ ինստինկտը շատ կարևոր լինելով ինքը այդ ինֆորմացիան տենց մտածում ու հասկանում է։ Ու այս մենք տեսնում ենք ինչ որ մի կապիկի ես, որը բաղկացած է իր Ստայայի հարաբերություններից։ Մարդումը տես նույն բանն է, բայց շատ ավելի բարդ, ես հիմա չեմ ուզում խորանամ, որովհետև մենք ավելի կարևոր բան ունենք հասկանալու։ Այս ուրիշ կապիկի եսա, որը ինքը իր ձևով գիտի, թե ով է իր հետ լավ եղել, ով է իր հետ վատ եղել, ով է իրան սիրում եւ այլն եւ այլն։ Սրանք երկու տարբեր կապիկներ են, որոնք մտածում են, то есть ամեն մեկին տենալուց իրանք այս սա հարաբերությունները գործողություններով հիշում են։ Հիմա ես թողենք մի պահ ու հասկանանք մենք որպես զարգացած մարդիկ ոնց է այս համակարգը մեր մոտ էվալյուացիայով զարգացել ու ինչ դեր է խաղում։ Այս մեր մոտ դարել է հիմնական սովորելու network-ը, այսինքն default mode network-ի աշխատանքը մեր ուսման ու մտածողության նույն համակարգն է։ Էվալյուացիոն ինքը այդքան լավ չի զարգացել, որովհետև մարդկանց մենք հիշում ենք նույն network-ով, մասնագիտություն ու հմտություն կարողություն հիշում կատարենք էլի նույն network-ով։ Այսինքն երբ որ դուք, չգիտեմ, տնից գնում եք գործի կամ ինչ որ մի տեղից, ասենք, չգիտեմ, դե մարդկանց հետ խոսացել եք, վիճաբանություն ա եղել կամ ինչ որ բան եք քննարկելու, գնում եք գործի, ձեր գլխի մեջ էլ այդ քննարկությունները կա։ Միչև այդ քննարկությունները ձեր գլխի մեջ չդադարեն, դուք չեք կարա մտածեք ձեր գործի մասին, որովհետև այդ երկուսը նույն համակարգով է գնում։ Այսինքն դուք կարաք ճամփին մեքենա քշեք, այն ինչը ձեր մոտ ավտոմատիզացվել է, այդ ուրիշ համակարգը աշխատացնում, հա, то есть դուք ավտոմատի վրա մեքենան քշում եք առանց մտածելու, բայց մտքի մեջ ասենք, չգիտեմ, տնեցիք հետ կամ հարևանների հետ կռիվ եք անում, ու միչև այդ չդատարկվի ձեր գլխից, դուք գործի մասին չեք կարա մտածեք։ Բացի այդ սովորելն էլ ուղղի համար ստեղս նեյրոններ եմ նկարել, սրանք այդ նեյրոններն են, որոնք իրար հետ հյուսվածքներ են ստեղծում ու այդ IS ով ում հետ ինչ էմոցիա է ապրել, այսինքն կապիկ ուրիշմա մեկը իրան ցավացրել է, մեկը կերակրել է, դրանք տարբեր, ասենք փոխհարաբերություններ են նեյրոնների, որոնք այսպես ցանցեր են, ու եթե ինչ-որ կապիկի ինքը տենում է, այդ ցանցերով ստեղ հիշում է ում հետ ոնց ինչ, այսինքն նեյրոմեդիատորներով այդ փաթերները ավտոմատ ստեղծվում է ու ինքը զգում է, սրանից ինքը ունեցել է այս, նրանից են, այսինքն տենց նեյրոնների, այսինքն ինչ մենք հիշում ենք, այդ տենց հյուսված կա։ Իսկ ինչ վերաբերում է ուսմանը, ընդհանրապես էական չի,
մենք ինչ սովորենք, նկարել սովորենք, նվագել, սնոուբորդ քշել, լողալ, մեքենա քշել, երգել, կապ չունի, այդ նույն network-ն է սովորում, նույն network-ն է վերարտադրում։ Հիմա գանք հասկանանք ամենապարզ մակարդակի վրա, ոնց է տեղ ունենում, երբ որ մենք մի հատ սովորական բաժակ փորձում ենք մեր ուղեղը հասկանալ, մի հատ ջուր խմեմ բերանց չորացավ, բաժակ ասեցի, հիշեցի։ Հիմա տեսեք, իրականում ուղեղի ռեսուրսը շատ փոքր է, այսինքն այտենց չափել են, մոտ մի գիգաբայտի չափ հիշողություն մենք ունենք, ու եթե հաշվի առնենք մենք մեր կյանքում ինչքան բան ենք հիշում, շատ դժվար է հասկանալ, ոնց կարա մի գիգաբայտի մեջ տեղանի սաղ մեր կյանքը, մեր հմտությունը, մեր լեզուն, մեր հարաբերությունները, չգիտեմ, մեր ամեն ինչը։ Իրականում այդ շատ հետաքրքիր ձևով է աշխատում, այսինքն ուղեղի մեջ տենց առանձին բաժակ գոյություն չունի, ընդհանրապես ուղեղի մեջ ոչ մի օբյեկտ, ոչ մի մարդ գոյություն չունի, նույնիսկ մեր եսը ինքը բաղկացած է տարբեր մարդկանց հետ ունեցած հարաբերություններից։ Եթե այստեղ հետ գամ ունենք կապիկի եսը, այս կապիկի եսն է, այսինքն այս այն մարդկանց հետ ունեցած հարաբերություններն են, ու ինքը այդ հարաբերություններով իրան զգում է, իդենտիֆիկացնում է։ Եթե այս հարաբերությունները հանենք, մամա, պապա եւ այլն եւ այլն, ես գոյություն չի ունենա, այսինքն այնտեղ հիվանդություն էլ կա, որ մարդ խոսալը հիշում է, աթոր բաժակ հիշում է, բայց ոչ մի մարդ չի հիշում, այդ իրա մոտ վարի է գնում default mode network-ը, այդ խորը ծերության վաղ տենց հիվանդություն լինում, այսինքն մարդը իրա եսը տենց կորցնում է։ Ինչևէ, այդ գանք մեր բաժակին ու հասկանանք ոնց ենք մենք սովորել, ոնց է մեր ուղեղը հասկանում, որ էսի բաժակ է։ Շատերը մոռանում են, ու դա բնական է, թե ոնց են իրանք ընդհանրապես ինչ-որ մի բան սովորել, այսինքն մենք հիմա տենց բաժակը տենում օգտագործում ենք առանց խորանալու, թե ոնց ենք մենք սովորել, թե ինչա բաժակը։ Իրականում ոնց արդեն ասացի, ուղեղին մեկ է դուք ինչ եք սովորում, ինքը դա սովորում է հարաբերություններով, այսինքն բաժակը ունի ինչ-որ քաշ, քաշի համար կա ասենք network, որի մեջ տարբեր նեյրոմեդիատորներ անցնելով իրանք պատկերացնում, ոչ թե պատկերացնում, այլ հիշում են ինչ-որ մի բանի քաշի ինչքան է, ինչքան է ծանր կամ թեթև, այդ ինչ-որ մի հատ առանձին network կա, որը ասենք պատասխանատալի քաշի համար, առանձին network կա, որ պատասխանատալի գույնի համար, թե դուք բաժակի գույնը հիշեք, թե մատիտի գույն, թե մայրամուտի գույն, այդ նույն network-ն է, նույն ձև նյութն է, այս կա նյութականություն, ստե տարբեր ոնց որ զգայարաններն են, հա, նյութի զգացողություն, էլի մի հատ network-ա կախված դոզաներից, նյութը պինդ է, փափուկա եւ այլն եւ այլն, համի հետ կապված էլի առանձին network-ա, որ կապ չունի ինչ համեք հիշում, ինքը էլի նույն network-ով է, նույն ձև ձայնը, նույն ձև ջուրը, նույն ձև ցավը, այստեղ համը, հա, համը երկու հատ եմ գրել, պատմություն, որտեվ դուք կարող ա ինչ-որ տպավորվի, տպավորված լինի ձեր մոտ, որ չգիտեմ, մի անգամ մամայիս իրաց բաժակը գցե ջարդել եմ, ու տենց ձեր մոտ տենց հիշողություն կա բաժակի հետ կապված, հոտի, համի, եւ երբ որ դուք նայում եք բաժակին, հա, իրականում ոնց արդեն ասի, բաժակ գոյություն չունի, կա տրիգեր, որը ի տարբերություն կապիկների մեր մոտ աշխատում է յոգուտ խոսքի, խոսքը էտի էնա, ինչով մենք կապիկներից առաջ ենք, որովհետև լիքը գործողություններ կա, կապիկները հենց պրոցեսով են հասկանում, ու այդ պրոցեսը բարդ է, իսկ երբ որ մարդու մոտ հայտնվել է խոսքը, խոսքի տակ մարդը հասկացել է գործողությունների շարք, ու երբ որ կոպիտ ասած ասում ես բաժակ, քո մոտ ոնց որ այդ բաժակը հանդիսանում է խոսքը որպես տրիգեր, որի տակը դու այսքան փորձ ես ունեցել, այսինքն դու բաժակը ճանաչում ես գույնի միջոցով, ջուր խմելու հետ ես իրան կապել, քո սննդի հետ ես կապես, դա լիքը բաներ կա, չեմ գրել, բայց ասենք այն ինչի հետ դուք աշխատել եք, բռնել եք, խփել եք, ջարդել եք, նայել եք, խմել եք, ձենն եք լսել, այդ սաղ դուք մցրել եք բաժակ բարի տակ, բաժակ հասկացողության տակ, ու երբ որ ձեզ ասում են բաժակ, այս փաթերներից այն ինչը կապված է բաժակի հետ հավաքվում է, ու դուք հիշում եք, գիտակցում եք ինչա բաժակը, եւ եթե հանենք այս նեյրոնները, թողենք մաքուր պրոցեսները,
մեր ուղեղի համար բաժակը մոտավոր այսենց pattern ունին ու շատ պայմանական է էսի ու ամեն մեկի մոտ էսի կարա լինի տարբեր, այսինքն մեկը ավելի շատ սննդի հետ է բաժակը կապում, մեկը ավելի շատ որպես հետաքրքիր դետալ է հասկանում, մեկը ինչ-որ պատմություն ունի հիշելու ու ամեն մեկիս մոտ բաժակի pattern-ը կարա լինի տարբեր, բայց խոսքը սաղիս համար մեկն է, այսինքն մենք ասում ենք բաժակ, այսինքն բաժակը խոսքը trigger-ը ու սաղիս մոտ ըստ մեր ունեցած պատկերացման մեր ուղեղը կառուցումա դրա պատկերը, որ իրանից ներկայացնումա հարաբերություններ, այս շատ կարևոր է ուսման համար, հեսա կմտածենք խի, կասեմ խի։ Հիմա տեսեք, իրականում, նայեք, այս նույն կապիկի եսներ իր հարաբերությունների հետ, հա, ում հետ ինչ է տվե առելով այրան ցավացրել, նեղացրել, այսինքն ինքը էմոցիաներ է ապրել։ Ու նույն ձև մենք բաժակի հետ ապրել ենք էմոցիաներ, ունենք զգացողություններ ու այս նույն default mode network-ով, հա, այս ամեն ինչը ստացվում է, այսինքն մեր ուղեղը puzzle-ներից, հա, ոնց որ կան լիքը puzzle-ներ, որոնցից հավաքվում են, չգիտեմ, մարդիկ, իրեր եւ այլն եւ այլն, ու այս network-ի միջոցով, որ առանձին նեյրոնային ցանցեր են իրանց process-ներով հավաքվում է, պրիվետ, ու կապ չունի, դուք ձեր եսի մասին այտենց կմտածեք, ոնց որ կապիկն ա եղել, թե արդեն զարգացած մարդը, որը բարերը հայտնվել, ինքը այդ բարերը ոնց որ ռարերը լինեն, հա, ու ինքը այտենց դրա տակը ունի հասկացողություն, որը նորից մարդու մոտ ստեղծվել ա միայն փորձի միջոցով, այսինքն երբ որ այս հարաբերությունները չլինի, մենք բաժակ չենք կարա հասկանանք։ Եթե ընթացքում հարցեր կա, կանգնացրեք, հարցրեք, որ անցնենք առաջ, եթե չկա անցնեմ առաջ։ Հիմա տեսեք, խոսանք ինչ-որ մի բան սովորելու մասին, այս հմտություն, սնոուբորդ քշել, ինչ է ինքը իրանից ներկայացնում, ստեղ ես հավաքել եմ ինտելեկտուալ օբյեկտներ, որոնք կապ ունի սնոուբորդ քշելու հետ, ու պատկերացնենք մենք ուզում ենք սովորենք սնոուբորդ քշել ու մենք փորձում ենք հասկանանք այդ պրոցեսը ինչի հետ է կապված, ու մենք վերցնում ենք, ասենք, չգիտեմ, ձյուն, հա, գravitացիան կապ ունի, ժամանակը կապ ունի, ակնոցները դե աքսեսուարը պետք է, սնոուբորդը աքսեսուարը պետք է, ձեռնոցներ, քամին հաշվի առնելու ենք, հա, տրայեկտորիաներ կապ ունեն այդ ամեն ինչի հետ, լեռներ, պայմաններ, միջավայր կապ ունի, ուժը կապ ունի, պետք է ուժեղ լինենք, մեր, ասենք, կողմնորոշումը հյուսիս հարավ ոնց ենք թռել, որտեղ է մեր մարմինը, որտեղ է, ասենք, հատակը, այդ ուղեղը պետք է հաշվի էլի կապ ունի, դե կասկեն իր գլուխն է պահում, կոշիկներ, կրիպլիանաներ եւ այլն եւ այլն։ Բայց եթե մենք փորձենք մի պահ գիտակցել, որ մենք այս ամեն ինչը լավ գիտենք, սովորել ենք ու ուղեղը փորձում ասրանով կառուցի սնոուբորդ քշել, մենք կհասկանանք, որ սրանք ուղակի տրիգերներ են, որոնց տակը փորձ չկա։ Այսինքն մեզ պետք է այսենց process-ներ, հա, որ մենք snowboard քշելը հասկանանք սարեր, ձուն, քամի, snowboard, այսինքն այդ ամեն ինչի փող հարաբերությունը, հա, то есть պրակտիկա պետք է անցնի մարդու ուղեղը, որպիսի ինչ-որ մի բանը կարողանա կապի ինչ-որ մի բանի հետ, որտեվ առանձին իրանք իրանցից ոչ մի բան չեն ներկայացնում, հա, ուղեղը ցանկացած բան հասկանում է ինչ որ մի բանի միջոցով, որտեղ ոչ առանձին գravitացիան է գravitացիա, ոչ ձունն է ձուն, որտեղ այդպես բանը չկա ուղեղի համար, կա փող հարաբերություններ ու այս գծերը այն փող հարաբերություններն են, որոնք ձեզ տալիս են հմտություն ինչ որ կարողության տեսքով, այսինքն սնոուբորդ քշել կամ նկարել։ Կոպիտ ասած, այդ ամեն առարկան իրանք առանձին ինտելեկտուալ օբյեկտներ են, որոնք դուք առանձին էլի սովորել եք, այսինքն կոպիտ ասած սնոուբորդը որպես իր դուք ձեռ եք տվել, վրեն կանգնել եք, իր պնդությունը գիտեք, համը գիտեք, հա, էլի այդ հմտությունն ա եղել, որը սովորել եք ու ինքը առանձին ինտելեկտուալ օբյեկտ ա դարել, իր տրիգերն էլ, ասենք, սնոուբորդն ա, ու սենց կան լիքը օբյեկտներ, որտեվ որ շարես իրար կողք, դա կարողություն չի լինի, ձեզ պետք է այսպես process, որ այդ ամեն ինչը ստացվի, ու հետ այդ հենց կոչվում է դասական մտածողություն։ Կարամ նույն ճաշի օրինակի վրա էլ բերեմ, հիմա տեսեք, եթե վեցնենք բորշը ու ասենք ինքի ինչիցա կազմված, то есть ինչնա բորշին սարքում բորշ,
ջուր, միս, գազար, բազուկ, կարտոֆիլ, կանաչի, յուղ, հա, բայց եթե այդ ամենը մենք վերցնենք, դա բորշ չի, դրանք կլինեն առանձին գազար, բազուկ, կանաչի, չգիտեմ, եսիմինչ։ Այսինքն, որպեսզի դառնա բորշ, իրանց պետքա process, այսինքն փող հարաբերություն այդ ամեն ինչի, հա, ճիշտ պահերով, նույնիսկ թե պետքա միջամտել դանակով, տեղ պետքա կրակ, տեղ պետքա աման, տեղ պետքա ժամանակ, որ այդ ամենը էփվի, ինչքան էփվի, ինչքան մանր կտրացել, այսինքն լիքը գործողություններ կան, որպես փող հարաբերություն, որից հետո նոր այս ինտելեկտուալ օբյեկտները արդեն մի հատ իմաստ կկազմեն որպես բորշ։ Այստեղ այդ փող հարաբերությունները սխեմատիկ նկարել են։ Ու ստացվում է, որ այս սնոուբորդ քշելու հմտությունը մեր սովորելու համար նախ մեզ պետք է առանձին, ուղղակի էսի կյանքի ընթացքում մենք առանձին ծանոթացել սովորել ենք ինչա գրավիտացիան, հա, քայլել ենք սովորել, ընկել ենք գետնին փոճու ժամանակ, լիքը process-ներ անցել մարդը, որ կարողանա գրավիտացիայի հետ աշխատի։ Ձունը, այս գիտակցել, շփվել է, հասկացել է ինչա, ակնոցը, էլի sense ամեն մեկը առանձին մենք իմացել ենք, պլյուս այս ամենը իրար հետ գործացել ենք փոխհարաբերություն ու ստացել ենք ինչ-որ հմտություն։ Ու եթե մենք մաքուր նայենք, այս ուղեղը ոնց է աշխատում սնոուբորդ քշելուց, շատ պայմանական սխեմատիկ եմ, հա, գրում, ապա այսենց տեսք ունի սնոուբորդ քշելու հմտությունը։ Եթե դուք 200 ժամ trainer neck, ձեր մոտ այդ հմտության կապերը ավելի է շատանալու։ Այսինքն իրավիճակի փոքր փոփոխություններ, ամեն իրավիճակում պահելա ձևը ավելի ճիշտ, այսինքն դուք ընկնում եք, ձեր մոտ ստացվում է, չի ստացվում, ստացվելուց դրական էմոցիա, չստացվելուց բացասական էմոցիա, էմոցիաներով ա ուղեղը ֆիքսում, որ ձեր մոտ ինչ որ ռեզուլտատ կա, եթե ռեզուլտատը դրական է, ինքը այդ pattern-ն ա սարքում, որ փորձի նորից կրկնի այդ իրավիճակի համար, եթե բացասական ա, փորձում ա հասկանա ինչն ա, ինչումն ա problem-ը, որ նորից չկրկնվի, որ դուք չընկնեք ձեր գլուխը չջարդեք։ Ու այդ սախ հարաբերությունները, ասենք մոտա որ 200 ժամ հետո սենս տեսք ունի, 500 ժամ հետո train-ը սենս տեսք ունի, 900 ժամ հետո սենս տեսք ունի, ու դուք արդեն ձեռք եք բերում հմտություն։ Ու այդ ամեն ինչը տեղի ա ունենում ցանկացած մասնագիտություն սովորելուց։ Վերցնենք ստեղ դիզայնը, հա, այս դիզայնի ոլորտն է, ստեղ կան տարբեր դիզայն, հա, ասենք տպագրական դիզայն, ինտերիեր դիզայն, խաղեր դիզայն, վեբ դիզայն, հագուստի դիզայն, կերպարի դիզայն, արտադրական դիզայն, միջավայրի դիզայն, այն որ մարդ կասում էս դիզայն եմ սովորում, շատ բարդ է հասկանալ ինքը ինչ է սովորում, ու ճիշտ ուսման ձևը սենց է, դուք պետք է ընտրեք կոնկրետ ոլորտ, ինչ եք ուզում սովորեք, ու ոլորտի ընտրելուց հետո ձեր դեմ բացվում է այն միջոցները, որով դուք կարաք այդ հմտությունը սովորեք, այսինքն ստեղ ես դրել եմ օրինակ արվեստի պատմություն, նկարչություն, գունատեսություն, հա, ու քանդակ, կոմպոզիցիա, ու կան արդեն ոնց որ գործիքներ, թուլեր, հա, տեխնիկական, այսինքն Photoshop, չգիտեմ, 3D Max, Substance Painter, DAZ, չգիտեմ, Shrift կա, Unreal կա, եւ այլն, եւ այլն։ Ու դուք արդեն, եթե ընտրել եք կերպարի դիզայն, դուք կերպարի դիզայնը սովորում եք այս ամեն ինչի միջոցով, այսինքն էլի փոխադարձ հարաբերություններ է ստեղծվում, հա, դուք տեսնում եք, որ ձեզ պետքա գործիք, հա, որ ստեղծեք այդ ամեն ինչը, հա, նկարչություն, դուք գնում եք սովորում եք նկարչություն, հետո ոնց որ տեսնում եք, որ այդ նկարչությունը էլի զարգանում է, այսինքն գնում եք digital art-ի մեջ, նկարչության համար ուսումնասիրում եք nude, հա, nude-ից հետո ձեր մոտ գալիս է render, նկարչությունը կարա կապված լինի, ասենք կոմպոզիցիայի հետ, ոչ թե կարա, այլ տենց էլ կա, դուք ասենք նկարչության միջոցով, հա, ուրիշ նավկներ եք զարգացնում, գունատեսություն եւ այլն, արվեստի պատմություն, ու այս փող հարաբերությունները ինչքան ձեր մոտ շատանա, որը ոնց որ լինելու է մենակ պրակտիկայից, այդքան ձեր մոտ այդ հմտությունը շատանալու է, դա չեմ գծել, բայց վերջում դուք լինելու եք այսենց նկարիչ, այդ հա չեք, հեսա, այսինքն 10,000 ժամ այդ սախ ոլորտներով անցնելուց դուք ունենալու եք այդ հմտություն, այսինքն դուք չեք կարա մենակ գունատեսություն դնեք ու փորձեք սովորեք, որ ձեր մոտ լավ նկարել ստացվի, դուք պետքա գունատեսությունը հասկանաք ֆորմայի միջոցով, հասկանաք պատմության ձև միջոցով, հոգեբանության միջոցով, հա, ու այդ վաղ ձեր գունատեսության հմտությունը շատանում է, նույնն էլ նկարչությունը, մենակ նկարչություն ինքը իրանով չի լինի հասկանալ, դուք էլի պետքա նկարչություն հասկանաք գույնի միջոցով,
ֆորմայի միջոցով պատմության եւ այլն եւ այլն։ Ոնց որ ուղեղը հասկացելա, ինչա բաժակը իրանից ներկայացնում։ Հա, այդ նույն բաժակի ուղակի ավելի բարդ սխեմանա։ Հիմա ասենք թե մենք հասկացանք ինչ է պետք սովորել, սովորեցինք ու տենց մենք գիտենք, որ մի բան գիտենք ու ուզում ենք խաղ սարքենք։ Այստեղ մենք հանդիպում ենք մի հատ ուրիշ պրոբլեմի, մեր ուղեղի սխալ աշխատանքի, որը մեր ուղեղը մեզնից շատ լավ կարողանում է թաքցնի ու կոպտեսած, եթե մեզ ոչ մեկ դրա մասին չասի, մենք էլի չենք էլ հասկանա ոնց։ Ինչ որ բաներ մենք կզգանք, որտեվ բոլորը սխալվում ենք, այսինքն ցաղից կյանքում սիտուացիա եղել է, որ ինչ որ մի բան արել ես, չի ստացվել, հետո տեսել ես դու սխալ ես արել, պետք է sense չաներ, նենց աներ, բայց այդ պահին դու համոզված էիր, որ ճիշտ ես անում, քեզ թվում էր, թե դու գիտես, այսինքն այդ զգացողությունը ցաղի մոտ կար, որ մեզ թվում էր, թե մենք ճիշտ ենք, բայց tense չեղավ։ Այսինքն, երբ որ դուք դա արել եք, ձեր ուղեղը ձեզ ասել է, որ դու ճիշտ ես։ Ну, մենք եթե վերագրում ենք մեր եսին, բայց ասիկա փաստացի տենց սիտուացիաներ կա ու ոնց է այդ ամենը տեղի ունենում ու ինչն է դրա պատճառը։ Ես այստեղ շատ չեմ ուզում խորանամ, բայց այն գիտնականները, որոնք այդ բացահայտել են, ես իրանց կասեմ, եթե առանձին ձեզ հետաքրքիր է կգնաք խորանակ։ Խոսքը հիմա գնալու է մեր եսի որպես գիտակցության ու մեր ուղեղի որպես ենթագիտակցության մասին։ Դրանք իրարից աշխատում են անկախ։ Այսինքն, այն ինչը ձեր ուղեղը որոշում է, որ դուք պետք է անեք, ձեր գիտակցությունը դրանից կուրսի չի։ Կամ ուղեղը ձեր գիտակցությանը այն սիգնալն է տալիս, այն համոզմունքը, որը իրան ձեռ է տալի։ Ու դուք այդ միտքը մտածելով, որ դուք ճիշտ եք անում, դուք դա կանում եք, հետո տեսնեք մի բան այն չի, ու ով էր պատճառը ձեր ուղեղի աշխատանքներ, որ ինքը համարեց, որ տենց հարմար է մտածել։ Բենջամին Լիբիթ, այստեղ երկու տարբեր լեզով եմ գրել, որտեղ մեկը ռուսա, մեկը ամերիկացի, հա, եւ Լև Սիմեոնովիչ Վիգոցկի։ Այդ երկուսի տեսությունները կարաք նայեք ու հասկանաք, ոնց է ուղեղը ձեր գիտակցությունից, կոպտասած ենթագիտակցություն ու գիտակցություն, հա, իրարից անկախ մեր գլխի մեջ ապրում։ Մենք կարանք շատ-շատ զգանք մեր գիտակցությունով, то есть մեզ տված է մենակ գիտակցություն։ Ենթագիտակցությունը ինչ անում, մենք դրանից տեղյակ չենք, բայց մեզնով ինքը շարժում է, որտեվ շատ դեպքեր կա, որ դուք մի բան անում եք, այն որ հետո ասում ես, արա, ասենց, չգիտեմ, ինչ մտքից բրթեց, պրոստը վեկալեցի էդի կերա, կամ ուզեցի ես անեմ, այսինքն դուք չեք մտածել ձեր գիտակցության մեջ, ես ուզում եմ գնամ ես ինչ տեղը, կամ ես ուզեմ ուտեմ, կամ ընդեն այն, անկախ ձեզից մի բան անում եք, ասում ես, արա, դա տենց ստացվեց, ուղեղս բրթեց, այդ ուղեղս բրթելը շատ կարևոր խոսք է, որտեվ իրոք ուղեղը մեզ բրթում է։ Մի խոսքով, այս մի ոնց որ տեսություն, հաջորդը, ուրեմն Իվան Պետրովիչ Պավլով, ինքը դինամիկ ստերեոտիպն է հասկացել, ոնց է տեղի ունենում, խի է տեղի ունենում, ես էլ հեսա մենք այս սախ ոնց որ տեսությունները գումարել եմ իրար ու մենք տեսնելու ենք մեր ամենամեծ պրոբլեմներից մեկը, եթե ոչ ամենակարևորը։ Մյուսը, ուրեմն, Մայքլ Գազանիկա, ինքը էլի գիտնական է եղել, բժիշկ է եղել, նեյրոխիրուրգ ու ինքն էլ մի հատ հետաքրքիր բան է հայտնաբերել, այս մասին էլ խոսամ ու անցնենք արդեն մեր ռեալ պրոբլեմները տեսնելու։ Ինչա ինքը արել, ինքը ունեցել է պացիենտներ էպիլեպսիայով, հիվանդ, որոնք շատ են տանջվել ու ասել են, ինչ ուզում ես արա, ես էլ sense չեմ ուզում ապրեմ, մի բան արա ինձ բուժի, ու բժիշկը հայտնաբերել է, որ այդ էպիլեպսիայի պատճառներից հիմնականը է տենա, որ երկու կիսագնդի մեջ ինչ-որ ակտիվություն կա, որը բերում է պրիպադկների, ինքը պացիենտներին ասել է sense, ովշեմ ապերացիա կա, բայց դրանից հետո կարող է մեռնես, ու պացիենտները ինքան տխուր վիճակի մեջ են եղել, որ ասել են մեկ է, ինչ ուզում ես արա, թե կուս 50-50 է, ես համաձայն եմ, որտեվ sense չեմ ուզում ապրեմ։ Ինչ է արել Մայքլ, ինքը բռնել է երկու կիսագունդ մեջտեղից, կտրել է կապերը, այն նեյրոնները, որոնք կապում են երկու կիսագունդ իրար, բռնել sense վատով փրթել է, հետո հետ է ավակե կարել է, ու դες պացիենտը հետ է եկել գիտակցության, то есть սաղ տեստեր անցել է, գույն համհոտ զգում է, հիշողություն ունի, իր ես իդենտիֆիկացիան ունի, գործողություններ անում, то есть լրիվ նորմալ է, այսինքն սաղ ֆիզիկալոգիկի տեստեր անցել է, ոչի բան չի եղել, ու ինչ որ ժամանակ հետո, то есть ինքը գալի ասում է, то есть հետևում են իր պրիպատկները, 70%-ով քչանում է էպիլեպսիան,
Ու ասում եմ մի հրաշք, ու տենց եվս կարծեմ 36 տոլի 35 հոգու ապերացիա են անում, բրնում երկու կիսագունդը իրարից անջատում են։ Բայց ես բժիշկը ընգնում վնուշկեքի մեջ, ասում եմ ոնց կարող ուղեղում տենց մի հատ բանը լի, որ ես անջատեմ, փչացնեմ, կտրեմ ու դրանից վնաս չլինի, ոնց կարող անպիտանի բանը լի ուղեղի մեջ։ Ինքը հետ է կանչում իր պացիենտներին ու ասում է ձեզ պետք է լուրջ տեստ անեմ։ Ուրեմն, ինչ է ինքը անում։ Ինքը նախ ասեմ ձեզ, որ մեր աչքերը երկու աչքի ձախ կողմի տեսած ինֆորմացիան գնում է աչք կիսագունդ, իսկ երկու աչքի աչք կողմի տեսած ինֆորմացիան գնում է աչք կիսագունդ, ու այդ ինֆորմացիան աչք կիսագունդից ձախ փոխանակվում է։ Աչք կիսագունդը դա ոնց որ փաստեր հավաքողն է, իսկ ձախ կիսագունդը դա նշանակություն տվողն է։ Չեմ ուզում շատ խորանամ, բայց անցնենք առաջ, որովհետև տենց անվերջ կարամ խոսամ դա ինչի է բերում։ Մի խոսքով, ինչ տեստեր ինքը արել։ Ինքը բռնել էր, քանի որ ուղեղի միջև շփում չկար, ինքը բռնել է աչ կիսագնդին, այսինքն ձախ կողմին աչկերի, ցույց է տվել բանան ու հարցրել է ինչ է ստենում։ Այդ մարդը ասել է ոչ մի բան, բայց ասենք իրան բանան են ցույց տվել։ Աչ կողմին, այսինքն ձախ կիսագնդին, ցույց է տվել կարմիր գույն ու իրան ֆլամաստերներ է տվել, ասել է դե մի բան նկարի, բայց նկարի ձախ ձեռով, որտեվ ձախ ձեռի համար պատասխան է տալիս աչ կիսագունդը։ Այդ մարդը բռնել կարմիր բանան է նկարել, ասել է բխես բանան նկարում, ասել է որտեվ բանան նկարելը ձախ ձեռով հեշտ է։ Հիմա ինչ է թարգնված այս ամենի հետևում։ Ուրեմն, մեր ձախ կիսագնդում գտնվում է մեր ռիչիվոյ ինտերպրետատոր, այսինքն մեր սախ լինգվիստիկան, լինգվիստիկայի մեխանիզմը ու նշանակություն տվողը, դա ձախ կիսագնդում է, ու ձախ կիսագնդում նաև գտնվում է ցանկացած հակասություն լուծող մեխանիզմը։ Ինչ է այդ ինքը իրանից ներկայացնում։ Աչ կողմը բանանը տեսել է, որպես փաստ ֆիքսել է, բայց քանի որ նշանակություն տվողը ձախն է, մարդը չի էլ իմացել, որ ինքը տեսել է բանան, այս իգնոր է արել, բայց քանի որ փաստացի կա ու մարդը դա նկարել է, հետո ուղեղը անալիզ է արել, որ իրան հարցրել են, բայց բանանը որտեղից, հա, ուղեղը տեսել է հակասություն, այս փաստով կար, ինֆորմացիայով չկար, ու ինքը այդ ամեն ինչը լուծել է նրանով, որ հորինել է, լսեք, հորինել է, որ ձախ ձեռով բանան նկարելը հեշտ է, այսինքն այդ իրականության հետ ընդհանրապես կապ չի ունեցել։ Պրոստը ուղեղը որոշել է տենց այդ հակասությունը լուծի, որ տվյալ եսը չզգա, որ իր մոտ հակասական բաներ կան։ Հիմա այս ամեն ինչը հաշվի առնելով, ինչ ունենք մենք մեր առօրյա կյանքում։ Սկզբից խոսանք լավ բաների մասին, այսինքն մենք հաշվի ենք առնում դինամիկ ստերեոտիպը, մենք հաշվի ենք առնում, որ մեր ուղեղը ինչ ուզի իր շահի համար կհորինի, այնքան որ մենք հակասություն չտենանք, ու սենց հետաքրքիր փաստեր մենք ունենք։ Նախ ցուցիչները, հա, այստեղ չմոռանամ, որ ուղեղը ընդհանրապես շատ էներգիա խլող օրգան է, ինքը ունենալով մեր մարմնի 2% քաշը, էներգիա ծախսում 20% ընդհանուր, ու ուղեղը ուզում է ռեսուրս խնայի, այս խնայողությունը պրիորիտետ համար մեկն է, եթե դա չի սպառնում ինքնապաշտպանական բնազդին, հիերարխիկ բնազդին կամ սեռական բնազդին, այսինքն երբ որ ինչ-որ մի բան այդ բնազդները ակտիվացնում է, ինքը հոսանք չի խնայում, այսինքն եթե ինչ-որ մեծ բան ձեր վրա ուզում է անգնի, ձեր սաղ սենսորները միանում է, լիքը համակարգեր, ադրենալին բան, ու դուք ձեր ոտերով եկալում ու վազում եք, թեկուզ դա ծախսեք սաղ ձեր առավոտվա կերածը, այսինքն այդ շատ կարևոր բան է, ինքնապաշտպանական բնազդ, հիերարխիկ բնազդներ ատենց, սեռականն էլ ատենց, մի բան համը համից դուրս եկավ, տորմուս տալ չի լինի, այդ ատենց, այսինքն մենք ֆիքսենք, որ ուղեղը ուզում է էներգիա խնայի։ Հետո, որտեղ է դա աշխատաստում։ Աշխատաստումը ցուցիչների մեջ։ Այսինքն, երբ որ մենք պարկում ենք տակ վաննայի մեջ, այն որ սկզբից ջուրը վառում է, հետո ասում ենք դե սովորեցինք, արդեն էլ չի վառում։ Իրականում ուղեղը տենում է, որ այդ տակությունը անփոփոխ է, ոչ մի վտանգ չկա, ինքը բռմա է սենսորները անջատում է, ու դուք սկսում եք այդ տակությունը չզգալ։ Նույն ձև, որ կարողա ձեր հակը ակնոց դնեք, դնելու պահին այն ինչը կպնում է ձեզ, դուք էլ զգում եք, եթե ինչ-որ ժամանակ մնում է ձեր վրա, դուք
ակնոցը չեք զգում, եթե ինքը չի սխմում ձեզ ու ձեր ուղի ասում է, մի բան լավ չի։ Այտենց հակուստն է, այտենց աթոռն է, այտենց եթե ինչ-որ մի բան բռնեք ձեր ձեռը, բռնելու պահին դուք էլի լավ զգում եք, հետո ուղեղը տենմա փոփոխություն չկա, ուրեմն այտեի սենսորները անջատում է, որ ուղեղ չծախսի այդ ինֆորմացիայի վրա։ Այդ ինչ-որ առումով օքեյ է։ Այն ճանապարհները, որ մենք գնում ենք գործի, գալիս ենք կամ խանութ, եթե նկատենք, մենք միշտ նույն ճանապարհով ենք գնում գալի, եթե ինքնապաշտպանական բնազդը չի ասում, ստե վտանգավոր է, ստեով մի գնա, անդեով գնա, եթե չի ասում, ընդ է սիրուն, ասենք ձյաձյա կամ ծոցյա կանդեով գնա, կարող է քեզ հանդիպեն, այսինքն եթե այս իրեք ինքնա հիմնական բնազդը ոչ մի ձև չի աշխատում, ուղեղը ընտրում է մեխանիկորեն իրա լուփերը, այսինքն այն չէ ձեր մոտ մի անգամ ստացվել է, ռեզուլտատը տվել է դրական, ուղեղ ասում է, այս գործողությունը օքեյ է, մյուս անգամ նման փաթերնի դեպքում խոդ ենք տալիս այս ծրագիրը։ Բոլորդ նկատած կլինեք, եթե չէ ֆիքսեք, դուք երբ որ լողանում եք, դուք նույն ձևով եք ձեր մարմինը չորացնում, այսինքն ունեք ինչ-որ ձև, չգիտեմ, գլխից սկսում եք, ոտերից եք պրծում կամ գցում եք մեջքին, սենց եք անում կամ ոտերից ելնում եք, էական չի, մի անգամ էտի չորացրել եք, այս ռեզուլտատը տվելա դրական, ուղեղ ասելա խնդիրը լուծված է, այս ֆիքսում ենք ու սարքում ենք մեխանիկա, սա վրա հոսանք էլ չենք ծախսում։ Նույն ձև ձեր շնորուկ կոճկելն է, մազեր սանրելն է, չգիտեմ, ցանկացած գործողություն։ Մեքենա քշերն էլ է տենց, այսինքն սկզբից լիքը տրեյն է լինում ուղեղը, հետադարձ կապի հիման վրա, դուք ոնց որ նայում եք ճանապարհին, հաշվի եք առնում արագություն, պտույտը, հա, ինչքան պտի սխմեք, որ գնա, ինչքան պտի սխմեք, գնա, այսինքն այդ ամեն ինչի հետադարձ կապ, ղեկ պտտել, սկորուստ փոխել, այս մի հատ մեծ համակարգ, էլի նույն են մեր նախորդ սլայդերի մեջ այդ տրեյնի մոդելը կա, դրա հիման վրա դուք ինչ-որ բան սովորում եք, այս էմոցիա ստանում եք դրական, ուղեղ ասում է, վսյո, էսի շատ լավ է, ու մեքենա քշելը ընկնում է ձեր ավտոմատ հիշողության մեջ ու խնայում եք էներգիա, եթե իհարկե ինչ-որ բան չի փոփոխվում ընթացքում ու ձեր ուղեղը այս իրեք բնազդներից որևիցը մեկը չի ակտիվացնում ու դուք միանգամից սկսում եք գործել ըստ իրավիճակի, բայց իրավիճակն էլ դուք փաթերնից փոխվում եք միշտ փաթերն, որտեվ եթե մարդ վազի ձեր դեմով, դուք գրեքը շատ արագ թեքում եք, դուք այդ պայն չեք մտածում, հիմա ռուլը պետք է թեքեմ, որ ես մարդուն չխփեմ, չգնամ դատվեմ, то есть էտի արդեն այդ միտքը ձեր մոտ էլի ավտոմատ է դարել, որ մարդուն խփել պետք չի, то есть դուք գնում եք մեքենայով, մարդը հելավ, հա, մեքենա քշելը մի փաթերն է, մարդը երկրորդ փաթերն, ձեր մոտ փաթերնից փաթերն, որը դինամիկ ստերեոտիպեր են, փոխվում է ու դուք սենց վարկյանական անում եք, հետո սենց մտածում եք, կարա, հա, հենա հա խփելու է, ջարմա էր այս կոմենքում, այսինքն դուք անում պրծում եք, նորեք մտածում ինչ եք արել, այդ շատ կարևոր է։ Ուստեղ արդեն գալիս է տխուր պահերը, ես ինչ որ ասեցի, էսի շատ кайֆ է, որտեվ լիքը անիմաստ գործողություն կա, մեր կյանքից կրճատվել է, դարել է մեխանիկա, դրանով, այսինքն դրան օգնել են մեզ բարերը, որտեվ ոնց ասեցի, այս 3 տարեկան կապիկը ու 3 տարեկան երեխեն, եթե համեմատենք, կապիկը մարդուց խելոք է, բայց հենց խոսկայինը մարդու մոտ զարգանում է, արդեն մարդը կապիկից անցնում է առաջ, նույն այդ բարերը դառնում են տրիգերներ, բարի տակ արդեն հմտություն, հասկացողություն դառնում է մի հատ կոմպլեքս ու տենց լուփերով, դինամիկ ստերեոտիպերով մենք շարժվում ենք առաջ։ Մինչև 25 տարեկան այդ մեր ակտիվ ուսումնասիրելու փորձ ձեռք բերու տարիքն է, 25-ից հետո արդեն մարդը բավականաչափ պրոցեսներ է ավտոմատիզացված լինում, նույն մտածելու, կարծիք կազմելու, այսինքն դու կարծիք ունեք սրա մասին, կարծիք ունեք նրա մասին, դա արդեն ձևավորված պատրաստի ստերեոտիպերն ու 25-ից հետո միսակ ավտոմատի վրա ես ապրում, ինչը պրինցիպի վատ է։ Հիմա վատի հետ կապված ինչ մենք ունենք, ուրեմն նախ մենք ոնց որ չարաշահում ենք այդ խոսքերը ու ապրում ենք պիտակներով, այսինքն եթե դու գնաք ինչ-որ մի հատ տեղ, ասենք կոնֆերենցիա ու ծանոթանաք ինչ-որ մի մարդու հետ, որպեսզի դուք հասկանաք, պես ձեր ուղեղը մտածի ու փորձի հասկանա այս մարդը ով է, ինչա, դուք պետքա իր հետ ինչ-որ փորձություններ անցնեք, նախ զրուցեք ինչ-որ թեմաներից, հա, տեսնեք ինչ ընդհանուր բաներ ունեք, հաճելի է ձեզ ձեր հետ
իր հետ ձեզ խոսալ թե չէ։ Իրան ավելի լավ ճանաչելու համար հետը պետքա գործ բռնեք, տեսնեք գործի մեջ ոնց է, ընկերություն անեք, ինչ որ տեղ գնաք, ինչ որ սիտուացիաներ լինի, որ ինքը ձեզ կօգնի, այսինքն դուք տեսնում եք ինքը ձեզ օգնում է թե չէ, շահագործում է թե չէ, ինչ որ այսինքն ինչ հատկություններ է բացում, հա, ասենք խմած վաղ, ասենք ինքը ագրեսիվ է թե չէ, այսինքն ձեզ պետքա փորձ, հա, աշխատանքի ընկերության ժամանցի տեսքով փորձ ու ժամանակ, որ դուք ստեղծեք այն կապ ու հասկացողությունները, որով դուք կասեք, էսի շատ կայֆոտ խոխմատիպա, հավատարիմ ընկերա եւ այլն եւ այլն։ Բայց երբ որ դուք այդ մարդու հետ ծանոթանաք, ձեզ ասեն ինքը, չգիտեմ, Ղազարոս Աղայանի թոռնա, ասենք բաննա, բանկի տնորեն է, 6 հատ Lamborghini ունի, գարասկոպով մորեխա, տարով բաժակա, ու իմ աղբերն է, այս ով որ ծանոթացնի, այսինքն ձեր մոտ էլ ձեր ուղեղը դադարում է իր մասին, ասենք այդ ջանքը գործադրի, որ հասկանա ինքը ով է, այս դուք վերցնում եք ինչ որ պիտակներ եք կպցնում, հա, բարեր, որոնց տակը ձեր մոտ հասկացողությունը շատ այլանդակված է, այսինքն երբ որ դուք գիտեք մեկը գարասկոպով այրուց է, տենց կարդացել եք, սովորել եք, դուք ունեք պատկերացում ինչ տիպին են այրուցները, հա, ու ասենք այդ ձեր սաղ պատկերացումը վերցնում, հակցնում եք այդ մարդու գլխին, ասում են այսինչի թորնա, հա, ուրեմն ավտալիտետ է, այսքան ավտո ունի, ուրեմն հարուստ է, բիզնես ունի, ուրեմն բան է, այս դուք էլ չեք խորանում, այդ ոնց ա եղել, ինչ ա եղել, ուղեղին տենց հեշտ է, որովհետև ինքը պետք է էներգիա խնայի, ու տենց վեկալում դնում եք գլխին ու ձեր մոտ իլյուզիա է ստեղծվում, որ դուք այդ մարդուն ճանաչում եք, հետո ինչ-որ ժամանակ հետո ասենք գործ եք բռնում, քաշում եք, ասում եք, արա ես ոնց եղավ, եղավ հենց այտենց, որ ասենք չարաշահեց այդ ուղեղի իր ունակությունը։ Դիզայնի մեջ, երբ որ դուք ինչ-որ հմտություն եք սովորում, նու կոպիտ ասած լողալ եք սովորում, բայց սխալ, հետո մի օր լողի տրեները գալի, ասում է սխալ ես լողում ու փորձում է ձեզ այդ ամեն ինչը ուղղել։ Մենք հիշենք, որ այն ինչը մենք սովորում ենք, դա հյուսվածքներ է նեյրոններով, հա, այսինքն բարև ձեզ, ես Պողոսն եմ, մի հատ նեյրոնի կապ ստեղծվեց, հա, Պողոսի հետ շփվում եք, ինչ որ սիտուացիաներ, դրական բացասական էմոցիաներ եք ստանում, հա, նեյրոններ են ավելանում իրանց թաթիկներով, ու տենց գործվում է մի հատ ցանց, հա, կամ արդեն պատրաստի ցանցի միջոցով մի քանի բան փոխվում է ու նորից ամրապնդվում է, ով է Պողոսը, ինչ հարաբերությունների մեջ եք, ու եթե մի օր ձեզ գան ասեն, գիտեք ինչ, Պողոսը Պողոս չէր, այլ Պետրոս ու հի էր, ձեր ուղեղը պետք է այդ սաղ ցանցը քանդի պատկերացումներով, գաղափարով, փորձով ու հավաքի որպես ուհի, որը շատ դժվար է, ու մեր ձախ ինտերպրետատորը եթե տենում է այդ պրոցեսը բարդ է, ասում է, չէ, սոտկի ինչ որ այա, ես Պողոսին վաղուց ճանաչում եմ, ինքը սենց է, այսինքն շատ անգամ դուք ձեր կարծիքը, մենք, ես, ինքս, դուք բոլորդ չենք ուզում փոխենք, ու ինչ-որ մի բան մեր համար հորինում ենք, հա, ճիշտ մեր ուղեղը հորինում է, բրդում է գիտակցության մեջ, գիտակցությունը ասում է, ապեր չէ, այս մարդը դավաճան չի, էսի ես հավատում եմ, որ ինքը սենց է, իրականում այդ հավատալ եկի իլյուզիորնի գաղափար է, ինչ է նշանակում հավատալ, այսինքն դու պրոստ ունես պատկերացում, որը չես ուզում փոխես, որտեղ դի շատ ծանր կոնստրուկցիա է քանդել հավաքելու, որը մի օրում չի լինի, եթե իհարկե ստրեսովի ֆակտոր չկա, եթե այդ մարդու հետ կապված ուժեղ ստրես եք ապրում ու դիսոնանս է ստեղծվում, ուղեղը ստրեսից ելնելով կարա միանգամից սաղ այդ հանգույցները քանդի ու հավաքինենց, որ ինքը ասենք, չգիտեմ, դավաճանը կամ վատ մարդ է, բայց ստանդարտ մեր ամենօրյա գործի մեջ, երբ որ դուք ինչ-որ մի ձևով նկարել եք սովորում, այսինքն դուք սովոր եք թասկը ստանալ, հա, սկզբից ասենք ռեֆերենսներ եք նայում, ուսումնասիրում եք այդ գործը, տեսնում եք ինչ նյութեր կա, ով ինչ է արել, հա, ահա, օքեյ, փաստորեն սենց բաներ կա, հավաքում ենք, հաշվի, որ հետո առնենք ոնց ենք անելու, հա, տեխնիկան, ֆոտոշոփով եմ նկարել, չգիտեմ, արիելով եմ սարքել, դույս արդեն, դույս դինամիկա ձեր մոտ դարած, դուք այդ թասկերով տանում եք, հա, հիշում եք, եթե մանաման տենց մի հատ ցիկլ անցել եք ու հասել եք հաջողության, այսինքն մի հատ խաղ եք սարքել, ու ինքը լիքը փող ա բերել, այս մրցանակներ եք ստացել այս կոմենկոմ, ձեր ուղեղը այդ սաղ ցիկլը, որ դուք ծախսել եք ձեր խաղ ստեղծելու վրա, ասենք այն պահից ոնց եք դուք մտածել, ինչ եք խոսացել ընկերներով, ոնց եք պլանավորել, ինչ սոֆտերով եք արել, այդ սաղ ուղեղը հիշում ա,
մանամանդ վերջում, երբ որ դուք ուրա եք գոռում, ասում եք, այո, ընկանք App Store-ում առաջի տեղ կամ Apple Design Award տարանք, դա ասենք ահա որ քանակի դաֆամին, հա, ուղիղը ժողում է, որ այդ դաֆամինը ստացել է iOS ցիկլներով, ասում եմ, այսի գժական մոմենտա հիշում ենք ու սարկում ենք մեխանիկորեն, որ արագ-արագ էսի անենք ու տենց անթատ պրիս տանանք, դաֆամին ունենանք։ Բայց ինչի է դա բերում։ Դա բերում է նրան, որ ժամանակներն ու տրենդերը շատ արագ փոխվում են, մոտեցումները արագ փոխվում են, իսկ դուք այդ գործի հանդեպ ձեր վերաբերմունքը մնում է նույնը։ Դուք մեխանիկորեն էլի ստանում եք այդ task-ը, ձեր մոտ trigger-ը աշխատում, սարկում ենք խաղ ու փորձում եք կրկնել այն ճանապարհը, որով արել եք։ Ու եթե դուք ձախողվեք, հա, ձեր ձախ ուղեղի ինտերպրետատորը չի թողի ձեզ, որ դուք գիտակցեք, որ դուք սախսխալ եք արել, դուք կգտնեք մեղավոր ու կասեք, այ պատճառը որ չստացվեց, այ էս էր, էս մի բանն էր, Պողոսը ինձ քաշեց, Պետրոսը փողը չբերեց, այսինքն դուք չեք ձեր ուղեղը, то есть չի ուզենալու քանդի էս կապերը, դա մեր ձախ ինտերպրետատորը մի ախմախ բան հորինելու է։ Այդ նաև վատ կողմից մեկը այն է, որ երբ որ դուք ունեք ինչ-որ ձևավորած կարծիք, այսինքն դիզայնի մասին, նկարչության մասին, մարդու մասին, քաղաքականության մասին, ու ասենք սիտուացիա է ստեղծում, որ դուք պետք է հասկանաք դա ինչա։ Ձեզ ասում են, գիտես ինչ կա, էսի ասենք կարմիր է, հա, կամ ասում են էսի ինչ գույն է, դու քո փորձից ելնելով ասում ես կարմիր ու կասկածում ես ու էլի կարծիքներ ես նայում, search-ես անում, տենում ես 3-4 հոգի էլի ասել են կարմիր, այդ վաղ ուղղը ասում ա՝ վսյո, կասկածներդ վերացավ, հա, էսի կարմիրա, դու սենց գիտեր, դու սենց մտածել էր էներգիայեր ծախսել, վսյո, էսի կարմիրա, ու ուղղը այդ վաղ դադարում ա շարունակել research-ը, որով կարող ա պարզվել, որ 7-8 տարբերակ ասում են, որ էսի կանաչա, հա, միշտ ուղեղը, ստեղ ես ընտրել եմ, ընտրում ա այն տարբերակը, որը կարճ ա, որը հեշտ ա։ Դες եթե 3 փաստ համակնում ա ձեր կարծիքի հետ, դուք այն մնացած 7-ը կարող ա անտեսեք։ Ու տենց տարբեր հարցեր ա, ոչ միայն մասնագիտականի դիզայնի մեջ, ասենք սաղ կյանքում, եթե ուշադիր չլնեք ինչ անում ձեր ուղեղը ձեր հետ, ավտոմատի վրա ապրեք, շատ տխուր տեղ ա տանելու ու շատ վտանգավոր է հաջողությունները, այսինքն երբ որ դուք ինչ որ հաջողություն եք գրանցում, հա, դուք եթե ֆիքսում եք, որ դուք ամեն ինչ ճիշտ եք արել ու ձեր հաջողության էս պրիզը սենց փաստա, որ դուք ամեն ինչ ճիշտ եք, այլ ամեն ինչ չոտկի հասկացել եք, ու արդեն դուք հակված եք այդ մտքին, այդ մոտեցմանը։ Եթե դա լիներ մի 100 տարի առաջ, որը կյանքի ցիկլներն ու տրենդերը շատ դանդաղ էին զարգանում, այնտեղ էտի կլներ ակտուալ, բայց հիմա դա ամենավտանգավոր բանն է դարել։ Նույնիսկ մեր Shadow Magic-ը սարքելուց 2 տարի հետո, ասենք որ ասում են, ասա ոնց ես արել, որ դա լինի, ճիշտ է, ես քանալը չէի խորացել, բայց ասում եի, այն ոնց որ ես արել եմ, տենց անես, չի ստացվելու։ Ասում որ մը սխալ ես, այլ ասում չէ, այն վախտ արել ենք ճիշտ։ Հիմա դա չի աշխատի։ Հա, եթե նույն բանը փորձես անես, չի լինելու, բայց եթե չխորանաս ու ասես, դե մի անգամ արեցի, եղա, որ մնա էլի կլնի, ու չառնես այն փոփոխվող փաստերը, ուղղի դա քեզ տանելու է նորից նույն ճանապարով։ Ու կապ չունի, դա ձեզ վնասա թե օգուտ է, դա ամենասարսափելի պահն է։ Տենց առաջի անգամ այդ տեստը արել էին շների վրա, կարծեմ հենց Պավլովն էր, եթե չեմ սխալվում, անունը կար գրած նախորդ սլայդերում, то есть բարդ լաբիրինթ են սարքել, շունը տրեյն ա եղել, որ գնա վերջում կեր գտնի, կերներ ինչ-որ չորկեր են դրե անկապ, հենց տաքսի բեկ երել, բայց ամեն անգամ շուրը գնացեք երե ուրախացել ա ու իր ուղեղը ֆիքսել ա, ինչ պետք ա ինքը ստանա ու ինչ գործողությունից հետո, ու այդ լաբիրինթը մի քանի հատ ա եղել, տարբեր շներ են եղել, մի շան համար միս ա եղել, մի շան համար կեր, ոնց ա ստացվել, որ այդ շունը, որը չորկեր էր միշտ գնում վեկալում, լաբորանտները խառնել էին, այդտեղ միս էին դրել, то есть ավելի վորակով սնունդ էին դրել, ու շունը այդ լաբիրինտը անցնելուց մեկ է սկսում ան նվնվալ, հաչալ, իրան նեադեկվատ, բայց սա գալի տենմեն ինչ ա եղել, շունը դժգոհ ա, այսինքն ինքը այդ ցիկլը սովորել ա, իր համար դա դրական ցիկլ ա, հիմա ինչ որ մի բան փոխվել ա իր ցիկլում, իր ուղիղը չի ուզում ընդունի, որ դա նորմալ ա, տենմա տարբերվում ա, պանիկա ա, բայց չի խորան, որ այդ միսը ավելի լավ սնունդ ա, քան իր չորկերը։ Այսինքն մենք ինքներս շատ անգամ կարանք նույն սխալը հա անենք, սխալվելուց մեր ձախ կիսագունդը մեր համար ինչ-որ հեքիաթներ հորինի, պատճառներ մանգա, ու մենք չխորանանք ոնց ենք այդ սխալը արել։ Էս շատ լուրջ
պրոբլեմա։ Հիմա այս վերջի սլայդնա, որից հետո հետ կգամ այն AAA-ի սխեման, ու մենք կտեք հասկանանք ինչքան մեծ պրոբլեմներ ունենք այդ մասշտաբի գործ մտածելուց։ Ու կկապենք այս սախ իրար հետ։ Բացի դրանից, սենց մի հատ բան կա, շատերդ կարող է լսած լինեք, կոչվում է ահա էֆեկտ։ Այդ ընդհանրապես էվալյուացիայով մարդուն տված է, որ դուք ունենում եք խնդիր, ինչ-որ պրոցես, որը մի քանի քայլ ունի ու այդ քայլից հետո պետք է լուծում լինի, այսինքն էվալյուացիայից մենք կարում ենք ինչ-որ բաների մեջ կապ գտնենք, տեսնենք, որ ինքը process-ը սկսբի ու պետքա այդ ցիկլը անենք, ավարտենք։ Ու այդ ցիկլը ավարտելուց հետո մենք դրական feedback ենք ստանում ու ոնց որ train ենք լինում։ Այդ ինա ինչը չեն կարում այսքան ժամանակ AI-ին train անեն, այսինքն AI-ին տալիս են աշխարհի data-ն, հա, բայց այդ data-ն իր համար ոչ մի բան է, որտեղ ոնց արդեն հասկացանք, փող հարաբերություն չկա։ Ու սկսել են AI-ին train անել, տարբեր փող հարաբերության pattern-երի տեսակներ են գծել, որը համընկնում է այն ինտելեկտուալ օբյեկտների հետ, որը կար այդ խնդրի մեջ ելնի, train են անում այդ ճանապարհները, որ ինքը հենց նման բան տենա, AI-ը կառուցի։ Բայց ասենք մեկը հլվոր ռեզուլտատ չկա, որտեվ մարդու մոտ բնականից կա, երբ որ դուք ինչ-որ լագիչը ստուես, ինչ-որ օբյեկտներ եք տենում, իրանց մեջ գտնում եք լոգիկայի կապ ու փորձում եք այդ ցեպոճկայով լուծեք։ Այդ սկսել են չարաշահել մեդիաները, եթե նկատեք իրանց վերնագրերը ոնց է դրած, վերնագիրը դրած է հարցի տեսքով, այսինքն դու տես կարդում ես վերնագիրը, զգում ես ինչ-որ process կա, ինչ-որ մեկը sense բան արել ու այն որ ու ինչ ա եղել, click ես on մեջը, հա, գնացել ա Փարիզ, հա, էսի sense ա արել, ու այդ վաղթ այդ բնական բանը, որ ձեզ տված ա ցիկլ հասկանալ ու դրանից հետո ոնց որ դրական feedback-ով ամրապնդվել, հա, ու տենց դուք նստած կարճ ինֆորմացիայի վրա train եք անում ձեր ուղեղը։ Այդ մյուս train-ի տեսակը այն է, որ դուք ինչ-որ երկար նյութ եք նայում, ասենք 2 ժամանոց ֆիլմ։ Բայց եթե դուք սկսում եք ֆիլմ նայել կամ դաս լսել, որը տևում է 2 ժամ, դուք ոնց որ գիտակցում եք, որ դա ինչ-որ մի բանի սկիզբ է, որը պետքա ինչ-որ մի ձև ավարտվի։ Անկախ նայած ընթացքում դուք ծիծաղում եք, ուրախանում եք, ասենք լացում եք, զարմանում եք, դա առանձին էմոցիաներ է, որի համար դուք ինչ-որ դոֆամին եք ստանում, բայց այն ցիպոճկան, որ պետք է փակվի, դրա համար հələ ուղեղը չի ֆիքսել որպես գործողության ավարտ ու ձեզ reward չի տվել, ու այդ ցեպոճկին բաց է։ Ու ասենք այդ ցեպոճկին փակվում է, երբ որ այդ ֆիլմը վերջանում է, դուք տենում եք այս տղեն լավեր, վատեր, մոլորակը փրկեցին, թե ինչ արեցին, ձեր ցիկլը պրծավ, հաշվի առնելով սաղ այդ 2 ժամի process-ը, ու դուք ասենք դրական ռեզուլտատ եք ստանում։ Բայց հիմա կոնտենտը քանի գնում կրճատվում է։ Դրան նպաստում է, ասենք, Facebook-ը, նույն Twitter-ը, ասենք, էլ տենց երկար տեքստեր չկա, կարճ-կարճ է, նույն TikTok-ի վիդեոները, նույն Instagram-ը, այսինքն ինչ-որ process սկսում է, մեկը կանգնում է կամերայի առաջ, ինչ-որ մի բան բռնում է, ձեր մոտը հենց ցիկլը սկսվեց, ինչ պետք է անի, հոփ ֆոկուս ցույց տվեց կամ ընկավ գետին, ճաշը թափվեց գլխին, հա-հա-հա, ցիկլը ավարտվեց։ Ու տենց առավոտից իրիկուն, հա, մեր ժամանակակից կյանքը, մեր գլխի մեջ լցնում է այդ ինֆորմացիան, հերիք չի, որ ինքը պետ չի, երկրորդ ինքը մեր ուղեղը train է անում կարճ ցիկլներով հասկանալ, ու այդ կարճ ցիկլը իրանից ներկայացնում է այսենց, ասենք մի 5 հատ ինտելեկտուալ օբյեկտ։ Պողոսը Պետրոսին բան ասեց, ընդը Կիրակոսը եկավ, իսկ ինչ ասես, տենաս ինչ էր ուզում, ոնց էր ուզում, ու ասենք երբ որ դուք փորձում եք մի քիչ առաջ գնաք, հասկանաք ինչ կարալի, ինչ վերսիաներ կա, դուք շատ երկար range չեք ունենում, այսինքն եթե պայմանական ստեվեցենք 5 օբյեկտ, հա, то есть 5 step գործողություն, որից հետո ձեր ոնց որ միտքը պետքա վերջանա, դուք հասկանաք ինչ տեղի ունեցավ, այդ ընթացքում դուք փող հարաբերություններ եք փորձում հասկանալ, մոտավոր ուզում եք գուշակեք վերջը ոնց է լինելու, հա, դուք ունենեք 1 2 3 4 5 պլյուս ամեն մեկի իրար միջև կապը, 5 հատ էլ կապ, հա, ասենք 10 ինչ որ տարբերակ, որը դուք ակնկալում եք, ոնց որ շունը ակնկալում եք ընդդեմիս, ու հենց պրծնում է, դուք դրանից կամ գոհ եք կլում կամ դժգոհ, բայց ձեր ցիկլը փակվում է։ Հիմա երբ որ ես էսի անկեղծ եմ ասում, ես 10-ը, այսի 4-րդ տարին է, որ դասախոս եմ, ես տարեց տարի զգում եմ ոնց են երեխեքը կորցնում կենտրոնանալու իրանց ունակությունը, այսինքն
երկարատև պրոցեսը իրանք չեն կարում տեսնեն կապերով։ Իրանք ավելի կարճ-կարճ են խնդիրները սկսում լուծել, թեմաները կտոր-կտոր են նայում, եթե մեծ խնդիրա խճճվում են, չեն կարում լուծեն, փոքր թասկեր են անում, դա ասենք հա ծրագրեր են փոխել եւ այլն, բայց ընդհանուր, ու չեմ ուզում ասեմ դեգրադացիա, բայց այդ ունակությունը երկար ռենջով մտածելու բոլորը կորցրել են, ես էլ եմ ինչ-որ չափով կորցրել, հա, որտեվ մենք առանց գիտակցելու մենք այդ կարճ կտորներով բան ենք անում, երբ որ այսպես մեծ խնդիր է մեր դեմ դրվում, չգիտեմ, եսի կլինի մեծ քաղաքականություն կամ մեծ գեյմ design, մենք արդեն չենք կարում տենանք սրա կապը սրա միջև, նրա միջև, այնի նրա հետ ոնց է համագործակցում եւ այլն եւ այլ։ Ու երբ որ ինչ-որ ցիկլը սկսում է, մենք այս 2-3 step end-ում չենք կարում խաչաձևումները հասկանանք, մանավանդ եթե մենք փորձ չունենք, իսկ ես հիմա խոսում եի այն մասշտաբի խաղից, որից մենք փորձ չունենք։ Բացի դրանից, մի հատ ուրիշ problem էլ կա, ընտրության պատրանք, ստեղ անունը դրել եմ, քանի որ ինֆորմացիայի քանակը այլանդակ շատացել է ու տեսականին էլ է շատացել, մեզ անթա թվում է, որ մենք ունենք ընտրության հնարավորություն, որ կա լավը, լավից լավը, բայց այդ բերում է նրան, որ մենք իրականում ոչ մի բան չենք կարող հստակ ընտրենք, այսինքն մենք ամեն մեր մի ընտրության մեջ սկսում ենք կասկածել, էդի լավն է թե չէ, կարող ավելի լավը լինի, այդ նույն ձև վերաբերում է գիտելիք ձեռք բերելուն, դուք կարողա ձեզ թվա, թե էլի ա պետք բան կարդալ, էլի ա պետք բան սովորել, որտեվ ինֆորմացիան շատ ա, հա, ու ասենք սենց հա լցնում եք, բայց այդ ձեր լցրածը թրեին չեք անում, միտոգում ստեից մտնում ընդեից թափում ա, ձեր մոտ իլյուզիա ստեղծում, որ դուք ինչ-որ մի բան գիտեք, որտեվ լիքը բան կարդացել եք, լիքը բան սովորել եք, կամ հլկա լիքը բան սովորելու, ու այդ փող հարաբերությունները ձեր մոտ տեղի չի ունենում, իսկ անչափ ինֆորմացիան, հա, ու տես երկուսին իրար հետ էի խոսում, հա, ընտրության պատրանք, որ իլյուզիա ստեղծում, որ մենք հակարանք ընտրենք ու իտոգում ոչ մի բան չենք ընտրում, չենք կանգնում մի մտքի վրա, այդ միտքը փորձում տրեյն անել, սովորել, իսկ անչափ ինֆորմացիան տպավորություն է մեր մոտ ստեղծում, որ մենք ամեն ինչ կարանք իմանանք, այսինքն ինչ չգիտես, Google-ի կիմանաս, կարթա կիմանաս, ու մենք արխային ենք ընկնում, որտեվ ինֆորմացիան կագբը հասանելի է, բայց եթե հետ գանք այն սնոուբորդ քշելու սլայդի վրա, մենք կտենանք, որ իմանալը դա ոչ մի բան է, ավելի ճիշտ դրա ոնց որ նախաբան է, որ դու պետքա այդ process-ը train անես ու սարքես քեզ հմտություն, երբ որ դու ուղակի գիտես որ սնոուբորդ քշելու համար պետքա, չգիտեմ, կասկա եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն, դու դե քշել չես սովորում, դու պրոստը գիտես ինչի հետ պետք է գործ անես ու տրեյն անես, այդ իրականում շատ վատ բան է, ասեմ ձեզ, ու հիմա եկեք անցնենք մեր այս AAA-ի սխեմային ու տեսնենք ինչի է բերում այդ մտածողությունը։ Հիմա տեսեք, ժողովուրդ ստեղեք, ես ձեզ չեմ տանում, որտես տպացնում ինքսի մետ եմ խոսում, մեկ-մեկը, ահա, վսո, օքի, որտև մի ժամուկ ես ա խոսում եմ, ես ձեզ չեմ տանում, ասենք կարող կապը անջատվել, անջատված, օքեյ, հիմա հետ գանք ստեղ, ուրեմն տեսեք, մենք հիմա գիտակցում ենք այս մասշտաբի խնդիրը, հա, մենք հասկանում ենք, որ ուղակի սենց շարելով ով ինչ պետք է անի, ոնց պետք է անի ու ինչը ինչի մասնագետ է, մենք չենք կարա այս խնդիրը լուծենք, որովհետև մեր մոտ չկա փորձ, հա, ինչ թասկեր են ստե, ինչ խնդիր կարա լինի, երբ պետք է տեխնիկական մասը դիմի արտիստիկ մասին, երբ պետք է այս գնա մեխանիկա տեստ անի հետ գաստեղ ու սենց լիքը պրոբլեմներ։ Բացի այդ, սախ բիզնեսները, այն մանավանդ են, որ նոր-նոր բիզնես ձևավորել են սովորում, то есть իրանք ինչո՞ սենց սխեմաներով, ոնց որ ես եմ արել, սենց սիրուն գծում են ու ասում են, վսյո, 10 մասնագետը ստե, 20 մասնագետը ընդ է, այսքան տեխնիկա, այս կոմենքում, այս սախ հաշվում են ու ասում են, վսյո, բիզնես պլանը սեղավ, ու պրոբլեմը սկսում է վաղ, երբ որ հայտնվում են ստեղ մարդիկ, այսինքն միջև այդ այս ամենը թույն աշխատում է նենց տեսականորեն, բայց երբ որ հայտնվում է մարդ, հայտնվում է նաև բնավորություն, նախ ասեմ, որ դուստե լիքը պրոցեսներ կա, դուք չեք կարա հաշվեք, հա,
դա պրոստը անհնար է, ձեզ պետք է համագործակցել։ Ու դուք չգիտեք, այն մարդը, որ եկել է ձեր հետ համագործակցելու, ինքը ինչ միտումներ ունի, ինչքան է իր գործը լավ հասկանում, որովհետև կարող է դուք պրոստը ասենք, այս տեխնիկական մասից չեք հասկանում, ոնց որ ես, հա, то есть ես արտիստիկ մասից եմ հասկանում, գեյմ դիզայնից, բայց ասենք engine-ին ծրագրավորում, ասենք ես նի բումբում։ То есть ես մեկի հետ գործ եմ բռնում, չհասկանալով ինքը ինչ մոտիվացիաներ ունի, ինչքանով է մասնագետ, ինչքանով կարա գործը անի։ Ինքը իր հերթին հավաքում է թիմ իր պատկերացումներով, որ ինձ թվում է, որ ինքը ճիշտ է անում, ու քանի որ ես չգիտեմ, բայց ես հակված եմ անտեսել պրոբլեմները, որտեվ իմ ձախ կիսագնդի ինտերպրետատորը միշտ ինձ տանելու է քյասար ճանապարներով, եթե ես կասկածեմ երկու բանի վրա, բայց ասենք մի երկու բանի վրա էլ չկասկածեմ, ես այդ չկասկածելու տարբերակով կսկսեմ մտածել։ Այստեղ մենք հաշվի չենք առնում, որ կարա ստեղ լիքը մարդ, որ դուք ընդունում եք գործի, իրանք նույն ձև չեն մտածում, այսինքն ստեղ օրինակ վեսնենք այս բաժին, հա, այս երկու մարդը research and development, հա, R&D-ն, որոնք ասենք ինչ որ տեխնոլոգիաներ պետք է հասկանան, ես խեմ երկու մարդ դնում, որտեվ նոր մի քիչ առաջ ինչը խոսացի, մենք հասկացանք, որ ամեն մեկը կարա սխալվի, մեզ պետք է երկու մարդ, որ այդ սխալվելուց իրար բռնեն, բայց կան այդ մարդիկ, պրոստը իրանց ներքին աշխարհով լինեն տարբեր, ու իրանց մոտ կարա սկսի կոնֆլիկտ, այսինքն մեկը լինի վեգան, մեկը նենց հավեսով, ասենք, խորոված քյաբաբ ուտող, ու երբ որ իրանք իրար հետ սկսեն աշխատել, то есть իրանք հո ռոբոտ չեն, որ այդ չեն շփվել, իրանք շփվելու են, ստեղծվելա խոսակցություններ, ստեղծվելա կարծիքների տարաձայնություն, ու այս բոլոր մարդիկ իրանք լրիվ տարբեր են, մենք ընդունելու ենք մարդկանց ըստ մեր պատկերացման, բայց մարդկանց ֆսիխոտիպերը տարբեր են, մարդկանց դավանանքն է լինում տարբեր, նախասիրություններն է լինում տարբեր, ու այն նոր ձևավորված թմերը իրանք միշտ սկզբում սկսում են իրանց սոցիալական հարաբերությունները դզել, ով ինչքան է ստանում, ով ու միցա լավ աշխատում, ով ինչ գիտի, ով ինչ տեխնիկա է օգտագործում, եթե դուք ինչ որ մի ձև փորձեք խոսակ մարքեթոլոգների հետ, իրանք ձեզ կասեն, որ իրանց ժամանակի 80%-ը իրանք ոչ թե զբաղվում են, ու մարքեթոլոգի մասում մենեջեր, ոչ թե իրանք ժամանակի 80%-ը ծախսում են պրոյեկտը մենեջ անելու վրա, այլ ծախսում են մարդկանց հարաբերությունները դզելու վրա, որը մարդը այդ ամենը վերմա գործնական դաշտ, հա, то есть գործի մեջ ուզում է մեկը մյուսի վրա ինքնը հաստատվի, հա, այս մեկը ասում է ես սենց եմ տենմենի չէ, ես սենց եմ տենում, իրանց մոտ միանում է հիերարխիկ ինստինկտը ու փորձում է մեկը մյուսի վրա ինքնը հաստատվի, ցույց տալով որ ստեի լավ տղեն ինքնա, էդի բնականից սաղի մոտ կա, ու իրանք իրանց գործը թողած, այսինքն ձեզ կարող է տպավորություն ստեղծվի ձեր մոտ, որ իրանք խոսում են գործից, որտեղ իրանք գործի դաշտի մեջ են իրար ծխում, բայց իրանք իրար հարաբերություն են դզում, ու միչև իրանք իրանց հարաբերությունները չդզեն, հա, մեկը չպարզվի, որ սենց է, մյուսը նենց է, իրանք գործով չեն սկսի զբաղվելու, հա, ու եթե էսի նորաստեղծ թիմը, մեկը ռեպ ա լսում, մեկը ռոք ա լսում, մեկը սատանային ա հավատում, մեկը չգիտեմ բուդդա ա, մեկը եսի ու բուդդա չէ, բուդդիզմ ա, հասկանում եք, ու տես կսկսում ա մի հատ մեծ կոնֆլիկտ, ու որ դուք սենց սիրուն պլանավորել եք ոչ բարով խերով, որ ունեք այսքան ռեսուրս, ունեք այսքան ժամանակ, հա, այս ժամանակում ես ինչ բանը պետք ա անեք, որտեվ դուք գիտեք առանձին ամեն մի յունիտը, հա, ինչքան ժամանակում ա աշխատում, то есть մի պերսոնաժ ստեղծելու վրա, то есть մի մարդը ծախսում է մի շաբաթ ժամանակ, ասում ես թույն, մի շաբաթ մեզ պերսոնաժը կլինի, ասում ես օքեյ, ըհը, մեզ պետք է խաղում քանի պերսոնաժ 100, բաժանում ես 100-ը քո այդ թվերի, ստանում ես, հա, այսքան ժամում կստանամ պերսոնաժ, ու այնպես քո համար ասում ես յանի խելոք բան եմ մտածում, պլյուս մինուս մի 20% ավելացնում ես, հա, բայց եթե այդ մարդիկ հավաքվում են իրար գլխի, то есть մեկի գործը գնում է մյուսը, то есть մեկը կարա հանգիստ, ասենք ինչ-որ մի բան գրդոն անի,
հա, տա այն մյուսին, մյուս ասի սխալ ես արել, ենի ասի դու ես սխալանում, ու ասենք մենեջերը գա, սկսի հասկանալ ինչումն է սրանց խնդիրը, իրանք իրանց պրիզնատ չեն գալի, իրանց հայացքները տարբեր են, մեկ ասում ոնց ես դու խոզերին սպանում ուտում, են մեկ ասում գնա քո խոտակեր ինչն եմ ասել, ու դե սկսվում է կինո։ Մենք սովոր ենք աշխատել փոքր թմերի մեջ, ու մեզ թվում է, թե մենք գործի մասին պատկերացում ունենք, ու շատ անգամ մենք գործի ծավալը հաշվում ենք, ասենք մեր թմի կատարած ինչ-որ գործով, հա, տեն մենք ինչքան երկար է, ասենք, սենց մեծ պրոյեկտը, ասում ես, դե եթե 5 հոգով կամ 10 հոգով այսքանն եմ անում, գործի ծավալը, ուրեմն 100 հոգով այսքանը կարամ անեմ, բայց այդ 100 հոգին, ընդհանրապես ձեր իմացած ձևով իրանց չեն պահելու, հա, ու դուք չգիտեք, այս բաժնից այն բաժին, ինչ համագործակցություն կարա լինի, ով ու մետ ինչ կոնֆլիկտ կարա ունենա, ու ինչի կարա ձեր բանը բերի։ Նախ դուք չեք կարա իմանաք ամեն մեկի մոտիվացիան ինչ է։ Կարող ասեմ, մարդ է գալի գործի ընդունվում, ասենք, եթե դուք պատրաստ եք իրան, այդտեղ օրինակ ամիսը, չգիտեմ, $3,500 փող տակ, ու ասեք 5 տարի աշխատի, դուք պատկերացնու՞մ եք տարվա մեջ ինքը ինչքան փող է առնում։ Հա, ինքը կարա իր կարիքները լուծի, տեսնի, որստեղ ինչ-որ մի բան ենչի ու թողի գնա։ Հա, դուք մտածում եք, որ այսքան մարդուն տալիս եմ այս փողը, ինքը այդքան տարի աշխատել է, չէ, մարդկա հոգնում է, մարդկա սիրահարվում է, то есть ինչ, դե սաղ ասենք բան ենք վեկալելու, կաստիրվնի մարդիկ ենք վեկալու, ուստի ոչ մեկ ոչ մեկին չի սիրահարվելու ըստ ձեզ, սիրահարվելու է, հա, ճուրը հարաբերություններ են սկսելու, մանրամասն եթե իրար բաժնից եղան, միսի նոր իրանց հարաբերություններ հետ մի բան չեղավ, то есть իրանք սկսել են իրար ինա դնգնել, իրար վրա գործ ջարդել, մենեջերը գալու է, փորձել է հասկանալ ինչ ա եղել, պարզել է ով ա ճիշտ ա, ով ա սխալ ա, փորձել է բացատրել, ենի փորձել է պաշտպանվել, հա, ու այս վերջի շրջանում մեծ կորպորացիաներում, այսինքն այս մենեջմենթի կառավարման համար, կադրերի ընդունման համար լիքը հոգեբաններ են վերցնում գործի, որ իրանք կարողանան հասկանալ սաղի դավանանքը, նախասիրությունը, իմանան որ թիմին, ասենք, ում կողքն են նստացնում, ոնց դասավորեն, որ իրար դուգա չտան, մտածում են ինչ-որ ժամանցներ, չգիտեմ, խաքեյ է, հանգստանալ է, լիժակշել է, ժամանակ առ ժամանակ տանում են օֆիսից դուրս, որ իրանք իրանց այդ սերը ինքնահաստատման պրոցեսը գործից դուրս անեն ու գան գործի վաղ գործ անեն։ Բայց մենք, այն ինչ ես հիմա խոսում եմ, դրա հետ փորձ չունենք։ Այսինքն այն բարձ սխեմաները, որ ձեզ ցույց տվեցի, մենք այդ սխեմաները գիտենք գիտելիքի տեսքով, հա, ինչքան էլ հիմա ես սենց խոսամ այս պրոցեսների մասին, մենք դա չենք կարա պատկերացնենք։ Հիմա միած սենց ուրիշ բան էլ ասեմ, պատկերացեք, մեկը գալիս է, սա հաշվում է, հա, տեն մա ինչ-որ սենց մեծ թվեր, քյալեն տանում, որ ասում է, ի՞նչ թիվ է, փաստորեն ստե կարամ ոնց որ ինվեստորին ներկայացնելուց մի 1000 ավել գրեմ ու տարվա մեջ ասենք մի, չգիտեմ, 100,000 ավել փող գա կամ 50,000 ու սկսում է արանքը մտնել, հա, մի հատ ուրիշ թիվ գրում է, այդ դուք չեք կարա այս սաղ հաշվարկանեք, դուք անելու եք հաշվապահին, то есть մարդ հանելու, որ ռեսուրսներին ա տնորինելու կապ ինվեստորի հետ, այդ փողը փոխանցվի, աշխատավարձ բաժանվի, հա, ու դուք չեք կարա սաղին կոնտրոլ անեք, հա, ես մարդիկ գիտեմ, որ то есть սենց կազմել են, չեմ տալու ոչ մեկի անունը, ուրիշ պրոյեկտները եղել էլի, սենց մեծ մի 4 տարվա, 5 տարվա սենց պրոյեկտներ ա եղել էլի, մեծ բյուջետներ մի քանի միլիոն կազմել են, то есть ինվեստորն էս փողը ստացել, մեկը տենմես ասենք ֆրֆրում են, չգիտեմ, ինչ որ թանգարժեք մեքենաներով եւ այլն, այսինքն սենց որ փող անցել ձեռները, հա, տենց մի քիչ շատ գրել են ինվեստորի շատ վերցնում ու սկսում իրանց բանով ծախսել ու իրանց ինտերեսը մոտիվացիան կարա փոխվի։ Այսինքն երբ որ դուք sense project-ը մտածում ասում եք իմ մոտիվացիան, չգիտեմ, փոր ձեռք բերելն է կամ ասենք մրցանակ ստանալն է, իմացեք, թե ամեն մեկը չի, որ ձեր բանը կարա կիսի ձեր մտահոգությունը կամ ասենք նույն ալիքի վրա լինի, նույն արժե համակարգը ունենա, ասենք ձեր համար գործը որակով անելու մեջ է ձեր կանյոկը, այս մեկը թքած ունի, ինքը եկել է փող աշխատելու համար, կամ ասենք եսիմ ինչքան պարտք ունի, ասենք մի տարի դուք իրան այս փողը տվեցիք, սա քիչ փողեր չեն, այս փողերով 2 տարում մարդիկ կարան տուն առնեն, մանրամասն եթե ես դեմ մենեջեր եք վերցրել, հա, ծրագրավորման մեջ, ասենք engine-ի վրա ինչ-որ բանով աշխատում ա, հա, մի տարի 2 տարի ու ինքը զգում ա, որ եսի տանում ա զորը, որ ասում եմ, բռնեմ, ասեմ, սխալ էի արել, կբռնեն, կնալեն, ասում եմ, լավ, սենց հլը մի քիչ էլ տանեմ, մեկ անդե բան չեն հասկանում են բաժնից, հա, տանում, տանում,
Դե ստանում է իր, ասենք, 200-300 հազար, ժոգմա տան փողը դզել է, չգիտեմ, վայ, ստեղս ցաված, վայ, ասեմ, ինչը սեղավ, պետք է գնամ օպերացիայի կամ չգիտեմ, դուս եմ գալի, պսակվում եմ, թռնում եմ Ֆրանսիա, ու վսյո, թողեց գնաց։ Հա, բերեմ եք ինչ-որ մի հատ մարդ, գալ, ասպա հոպ, ես ինչ են արել։ Այս այն դեպքն է, որ ձեզ ասում էի, մենք չգիտենք ոնց են տակ տալիս մեծ ընկերությունները։ Մենք մենակ նստում, կարդում, նայում, լսում ենք հաջողությունների մասին, որը մեզ ոչ մի լավ բան չի սովորացնում։ Որտեվ այն ինչը ես հիմա խոսում եմ, ասենք առաջայացքի սաղիս համար, այն որ հալա ավեսի չես խորացել, մարդուն փողը տամ, խելոք իրա գործը կանի, չէ՞։ Այս մարդկային հոգեբանությունը շատ տարբեր է ու այնքան պրոբլեմ կարա լինի ու մեծ կոմպանիները, որ տակ են տալի, բանկրոտ են ելնում, այս ոչ մեկ չի նստում իրականությունը պատմում ինչ ա եղել։ Կարող է երկու մենեջերներ իրար հետ, ասենք, ինչ-որ սիրային ինչ-որ բան են սկսել անել, այդ իմացել է ինչ-որ մեկը, կամ սկսել են գործը գրդոն անել, կամ հակառակը դարել են թիմ, ասել են եկեք սանս քցենք, հա, ու քցելը ոնց է, ինչ-որ գործ անենք, տեղը փող ավել, վեկալենք, քիչ տանք, չգիտեմ, ես եմ ինչ անենք, հա, այդ ամեն ինչից, ասենք, չեք կարա խուսափենք, իսկ եթե մենք հիշենք մենք ինչից էինք սկսել, մենք ուզում էինք AAA խաղ սարքենք, ինչ-որ մեկի գլխի մեջ փչել է, որ ես պետի նստեմ սենց բան անեմ, ու չիմանալով ինչ հետևանքներ ու պրոբլեմներ կա։ Իսկ ես, ասեմ, փոքր սմարթֆոնի խաղ չի, որ դուք, ասենք, ձեր ձախողումը լինի, ասենք, կես տարվա, մի ամսվա, չգիտեմ, աշխատանք, որտեվ ինչ-որ ժանրեր կան, դες իմաստն է, որ դու իդեաներ գեներացնես, արագ-արագ անես։ Ուտե դու ուտե, ասենք, ուղղ ցիկլիկ մտածելակերպ սովորում, հա, դու ինչ-որ մի process-ներ ավտոմատ ինքը սարքում ա, ու դու մտածում ես, դու գործ անել գիտես, դու փորձ ունես։ Ուղղակի երբ որ մեծ project գա, դու պրոստե այդ նույն բանը անելու ես 100 անգամ շատ, բայց դա տենց չի։ 100 անգամ շատ չի, այնտեղ լրիվ ուրիշ բան ա, ու դու կարող ա չընդունես, որ դա ուրիշ բան ա, չնկատես, որ ուրիշ բան ա, չնկատես, որ այն մարդը տենց չի մտածում, ես մեկը տենց չի մտածում։ Հա, որտեվ չունենք փորձ։ Այսինքն մենք ստե դրել ենք ինչ որ բաներ, որի կապը իրար մեջ մենք չենք տեսնում, ոնց որ տեսնում ենք այ այստեղ։ Օրինակ այս սլայդը բացեմ, հա, ինչ էր իրանից ներկայացնում հմտություն։ Պատկերացրեք, այսին նույն game design-ն է, ձեր project-ն է, որը բաղկացած է տարբեր բաներից։ Մենք հասկացանք, որ առանձին ոչ մի բանը իր համար ոչ մի բան չի նշանակում։ Դուք ինչքան էլ լավ կարդաք գravitացիայի մասին, մեկը մյուսի մասին, եթե իրար հանդեպ փող հարաբերություն չլինի, ու դուք փող հարաբերության մեջ փորձ չունենաք, դուք ինչքան ուզում եք նայեք կարդացեք, ձեր ուղեղի համար այսենց ինչ-որ ճլմ գլմ ճլմ սենց բաներ ա լինելու։ Պրոստը ձեր մոտ իլյուզիա ա ստեղծել, որ դուք ամեն ինչ գիտել եք։ Գիտեք, լսելու եք, ասենք, մի երկու հատ հաջողակ ստուդիաների սպիչերին, ասել եք, հա, պաստորեն, ես ճիշտ էի մտածում, բայց ճիշտ ինչ էի մտածում։ Եթե նայենք զուտ սնոուբորդ քշել իրանից ինչ ա ներկայացնում, այնտեղ խոսքեր չկան։ Ես ոչ գիրք են կարդացել, ոչ բան են արել, հա, օրինակ ընդհանրապես սենց է, ցանկացած ինֆորմացիա, երբ որ մենք կարդում ենք, մենք այդ ինֆորմացիան պետք է մեր ուղեղի մեջ թրեյն անենք, պրակտիկ օգտագործենք, լիքը կապեր ստեղծենք այդ ինֆորմացիայով, ոչ թե ասենք հա մի հատ A կետից B կետ գնացինք այս գրքի բանով, հասկացանք ինչա, չէ, էդի տենց գնացի, բայց գիծը մի քիչ ուրիշ ձև գնաց, քանդվելու է։ Մի քիչ տենց գնաց, քանդվելու է։ Այսինքն լիքը փող կապակցություններ, թրեյներ, հա, հետո անցնում ես մի հատ ուրիշ բան ես կարդում։ Հա, այսինքն բարերեն, բարի տակ պետքա դու ձևավորես հասկացողությունը, հմտություն։ Բարը պրոստը տակ ոչ մի բան չի անում։ Ես տենց մարդ եմ ճանաչում, ինքը լիքը գիրքեր կարդում, նույնիսկ այնքան շատ գիրք ուներ, որ ուշում տան խնդիր է լուծել, որ ասենք գրքերը տեղ աներ, բայց ինքը մարդկանց հետ չէր կարում շփվել, ինքը տարական հարաբերություն չէր կարում ստեղծել, ոչ բիզնես, ոչ բան, բայց այդ մարդու մոտ տպավորություն, որ ինքը աշխարհի ամենախելոքն է, այսինքն ինքը լիքը կարդացել է, բայց պրակտիկ դա չի կիրառել։ Նույնիսկ եթե մեզ թվում է, որ մենք պրակտիկ կիրառում ենք, դա իրոք մեզ կարա թվա, որովհետև ասեմ, մեր ուղեղի մեջ այսպես մի հատ խիտրի բան կա, որը միշտ հակասությունները լուծում է։ Այսինքն մենք ունենք պատկերացում, հա, որ ընկած մարդուն պետք է օգնել բարձրացնել։ Դու եթե միտը կարդացել ես, չգիտեմ, քո դավանանքը, քո դաստիրակությունը քեզ բերանան, որ հա, դու ընկած մարդուն պետք է բարձրացնես։ Այսինքն քո համար քայլում ես, ստեղծում ես սիտուացիա ռեալ, որ դու տենց ընկած մարդ ա, բայց դու չես բարձրացնում։ Դու ես թե քո մոտ հիերարխիկ ինստինկտն ա աշխատում, կամ ասենք ինքնապաշտպանողականը, դու վախում ես, որտեղ ասենք տեսքիս մի քիչ
քեզ կասկածելի է թվում, կարող է բարձրանա, ինչ որ ինֆեկցիա ունենա կամ չգիտեմ, մի քիչ մութ լինի, մտածես խմածա հելնի քեզ դանակով խփի, ու դու ասենք թողես գնաս ու քո ձախ ինտերպրետատորը քեզ ոչ թե ասի դու վախեցար, եթե իհարկե այդ միտքը մտքովդ անցնի կամ մեկը քեզ հարցնի, այլ դու կասես սապեր դե վրազում էի, հեսա լիքը մարդ կգան կբարձրացնեն, այսինքն ձեր ուղղը ձեր համար ինչ որ պատճառներ է հորինելու, բայց դուք ձեր իմացածին հակասելու եք, այսինքն դուք ունեիք ինչ որ միտք, հա, մտածում եք sense կանեք, սիտուացիան ստեղծվեց, դուք ձեզ պահեցիք լրիվ ուրիշ ձև, բայց ինչ որ բացատրություն կտակ, լղոզեցիք գնաց, ու ունենալով sense կիսատ պռատ աշխատող ուղեղ, պետք չի ոնց որ sense շատ ոնց ասեմ, առանց գիտակցելու, առանց խորանալու որը որից հետո մտնել այս բարդ ցիկլների մեջ։ Ու այսքանն էի ուզում ձեզ պատմել, հիմա եթե հարցեր կա, կարաք տակ, ես էլ պատասխանեմ։ Ոս իսկ չես կարծում, այսքան ասելուց, այսքան պատմելուց հետո, որ միանգամից AAA կամ ասենք ասեմ մեծ բյուջետով խաղ սարքելը այդքան մեծ թիմով ճիշտ տարբերակ չի game studio-ի համար, այսինքն նույն Ninja Theory-ն ինչ արեց, փոքր ասենք Hellblade-ը սարքեց մի քանի հոկով, հետո Microsoft-ը իրանց առավ, իրանց տվեց լիքող, լիք ազատություն, ու իրանք հիմա մի 2-3 հատ պրոյեկտ են սարքում, բայց սա Hellblade-ի տիպի կար, էլի, այսինքն սկսես փոքրից, այդ փորձը ձեռք բերես, մի քանի տարում սարքես, հետո դե ես միանշանակ դրա կողմնակից եմ, բայց ասենք որ մի քիչ ուշադիր նայես, մարդկանց ախորժակները բավական թե չի, դե միանշանակ պրոստա ասեմ, ամբիցիաները շատ է, հələ այստեղ ես չասեցի, այնպես նյուանսներ կա հաշվի առնելու, որ ասենք դու ինչ-որ բան մտածում ես, բայց ասենք քո հրատարակիչը ասենք պայմաններ է դնում, որ դու պետք է սենս անես կամ նենս անես, ու դու ասենք որպես գեյմ դիզայներ այդ մեխանիկան չես մտածել, դու քեսից ես մտցնում, որտեվ դու փորձ չունեիր, որտեվ դու մտածում ես խաղը սենս ճիշտ կլինի, բայց չգիտես, որ ասենք իրանք էս սխեմաները ունեն հրատարակիչներ ու կոնկրետ գիտեն product-ը ոնց է աշխատում, ու լիքը խաղ կա, որ ասենք մենք խաղում ենք, այն որ քեսից ժողում ես այսինչ բլոկը, այսինչ բլոկը չի բռնում, նույն լիքը հայտնի ստուդիաների խաղեր կա, ասենք հերու չի թամ էլի, որ ջուր դիսոնանս է զգում, էդի էլի այդ թմերի այդ լավ չմտածելու հետևանքն է, որ իրանց թվում էր սենս, փաստացի հրատարակիչը ասեց, չգիտեմ, սենս պետք է լինի, որովհետև սենս պետք է ծախվի, ու դու չես նախատեսել ու ինչ որ խնդրի ես հանդիպել, նույն ասենք այդ Cyberpunk-ը, որ կարծես թե հմուտ թիմը իր գործը գիտի, ամեն ինչը գիտի, հիմա ասենք ոչ մեկ չի կարա սախ նյուանսներ ասի, ոնց եղավ, որ 8-7 տարում, հա, ասենք product են սարքել այտենց թմով ու սենց ջարդու փշուր եղած, հիմա թո մեկը նստի անկեղծ ասի ինչից է եղել այդ խնդիրները, մենք դա չենք իմանա, բայց ասենք պետք է հաջողված խաղի բանկը հելեն ինչ որ սենց իրանցից գող կպատմեն, իհարկե ստե փորձ պետքա ձեռք բերել շատ փոքր քայլերից, ու պետքա փոքր քայլերը լուրջ հասկանալ ինչա սովորելը, դի անվերջ գիր կարդալը չի, անվերջ սպիչեր լսելը չի, ես համոզված եմ ստե ով լսում ա ու ներկայ ա, այդ բոլոր մարդիկ ունեն ավելի ինֆորմացիա, քան իրանց պետքա մի լավ բան սարքելու, ուղղակի միշտ կասկած կա մեր մեջ, որ մենք մի բան հələ չգիտենք, բայց հավատացեք, մենք շատ-շատ բան գիտենք, հա, այտես այդ գիտելիքը պետքա սարքել փորձ, նոր հետո շարունակել մյուս գիտելիքին, ես չեմ ուզում անուններ տամ, բայց ոչմ օֆիսներից մեկում տղա էր աշխատում, ինքը այս ամեն ինչ լավ գիտեր, որ ինչ պլագինով արվում է, սանիմացիան ոնց սենց է, ստուդիան ենց են, ստուդիան ենց բան են, որ սենց գործ է իրամ կգար կասեր, սենց չես անում մատիրալը սխալ է, ես ինչը նենց այն, ինչը նենց այն, որ սենց սաղ գիտեր անունով, ազգանունով, գրքով, բանով, բայց սենց նստում էր գործ անելու, դես մի բան այդ իր իմացած pattern-ը ծուրեր էթում ու ուղղը կախում էր, ասինքն ինքը չեն ժողում, որ ես եթե սենց է, կալյա սենց կպցե, որտեվ պրոստը փորձ չունի, ես ուղեղը չի կարում ճիշտ կոնստրուկցիա հավաքի այդ ինտելեկտուալ օբյեկտները, որտեվ ինքը հարաբերությունների փորձ չունի, որ ասում ես սախ բանջարեղեն բան հավաքել եմ, ասենք բորշի միսը կա, էս կային կային, ասում կարմիր ջուրը չեմ գտնում, հա, որտեղից վեկալ եմ այդ կարմիր ջուրը, որտեվ տեսլա բորշի մեջ կա կարմիր ջուր, բայց ինքը չի ճոգում, որ այդ լիքը հարաբերություններից, process-ներից, այդ ջուրը ավտոմատ կկարմրի, այդ էս փորձի պակասն է։
Այսինքն երևի իմ կարծիքով այդ բանը Քրիս այդ ինչ էր դրա Քրիս Ռոբերտսը ու ես էի գնել որ Star Citizen-ը ասեն 2012-ից ուզում է սարքել ու ես չէ սարքել ու էլի կյանքում հա առած պլաններ դից առած գոհացած ապեն ճիշտ ասած triple A-ի պես ու մենք ցավոք չգիտենք ինքը ինչի իրա մոտ չի ստացվում այդ մեզ ավելի կարևոր ինֆո կներ քան կարթայինք արդեն հաջողված պրոյեկտները մետի լուրջ խնդիր է էլի ու ոչ մեկ անկեղծ իրա պրավալը նախ իրանք պրիզնատ չեն գալի որովհետև ունեն իրանց եսը պահելու ասենք ինտերպրետատոր հա որ չես կարա դու այդտենց խոստով անես որ դու տենց հիմարություն ես արել то есть մենել public տեղեր տենց բան ասես հա то есть դու պետք է ինչ-որ մի բան հորինես պատճառ գտնես դե engine-ը քեսից սենց եղավ update տվեցին վիդեո կարտայի սերունդ փոխվեց այն ինչը գրել էինք տենց չեղավ ոչ ես ասի հա ես պրոստը լավ չէի հաշվել գործընկերեի վերցրել որը չգիտեմ եսի ինչ սարկես գլխից ես էլ չջոգեցի որովհետև գիտելիք չունեի ու սենց օպա եղավ ոչ մեկ էտի չի խոսալու արժեն ասենց հարցնամ էլի այդպես ասացի ես իմ մեծստանի համար օրինակ փոխհարաբերությունները շատ են հիմա այդտեղ փոքր թեմեր են ու լիքը մասնագետ այդ այսինքն այդ գործի մեջ չի աշխատում հենց նա sound-ի հետ կամ lighting-ի հետ ոնց կարաս այդ շուտ ձև կոմպենսանսից չի փորձում ու փորձ չէ ինչ որ գիտելիք ունենաս որ տենց մարդու հետ աշխատելուց ես արդեն իմանաս այդ գործի մեջ ինչ պետք է արվի այդ մարդու հետ ինչ ես խոսալու ինչ ես անելու այսինքն ինչ որ ձևի գաղափար ունենաս այդ գործի մասին, այո։ Գիտես ոնց, շատ բարդ ու կարևոր հարց ես տալիս, այդ ընդհանուր մեր մենտալիտետի պրոբլեմն է։ Եթե նկատեք, ընդհանուր, ասենք, հայերի հայության հաջողությունները իրանք կենտ-կենտ են։ То есть կա, չգիտեմ, ինչ որ լավ սպորտսմեն, լավ շախմատիստ, լավ գիտնական, բայց ասենք, երբ որ թիմ է դառնում, то есть այնտեղ այնքան ամբիցիայ է սկսում, այնքան սոցիալական այդ հիերարխիայի խնդիրներ է սկսում, որ իրանք արդեն սկսում են իրար հանդեպ հարաբերություն դզել, քան զբաղվել գործով։ Իհարկե միակ ճանապարհը այն է, որ ուղղակի մարդը իր գիտակցության վրա աշխատի, այսինքն կրթվի, իր բնությունը ուսումնասիրի, այնինչ որ ես ձեզ ասացի, էդի то есть բաց ինֆորմացիա է այդ սաղ գիտնականների գործով բանով կարելի է կարդալ լիքը ֆսիխոլոգիա ու ինքներդ ձեզ փորձեք հասկանալ ես եղել եմ այն տիպի մարդկանց միջավայրում որոնք իրոք բնավորությունով իրարից տարբեր են բայց ամեն մեկը գիտակցել է իր ունակությունը գիտակցել է իր ասենք թուլ կողմերը, հա, որ ինքը ինչ որ բան լավ չգիտի, այս կոմենկոմ ու մի տեսակ այդ կոմպլեքսը որ վերացել է այդ համագործակցությունը ավելի առողջ է լինում, այսինքն որ դու մեկին ասում ես այս ինչ բանը ճիշտ չես արել, հա, նու նախ դու ասելուն ձև կա, այդ կուլտուրան մենք էլ չունենք, եթե նայենք մեր ոբշի սոց ցանցերում ինչա կատարվում մասնագիտական նույն development-ի մեջ, արտիստիկ խմբերում, ասենք կոմենտները նայել եք, դա ինչ որ ամբիցիաներա, որ sense գրում, այս ինչը լավ չէ, ինչը վատ է, то есть դա կոմենտ չի, կամ եթե դու ասենք ինչ որ մեկին մի բան ուզում ես գրես, դու պետք է ասենք նախ ասես որ այդ գործը քեզ հետաքրել է, այս ինչը լավ լավ լավ, բայց այս ինչ մի բանը կարող է sense անել ավելի լավ լիներ։ Այդ կուլտուրան մեր մոտ չկա, նո ռուսների մոտ վաբշե չկա։ Հա, երբ որ միտեղ ասենք մենեջերի գործը սովորում, չգիտեմ, գիտեք թե չգիտեք, մոտ մի ամիս դες սովորածում են մարդու հետ խոսալ։ Այսինքն քո ասածը պետքա լուծել նախ շփում սովորելու վրա, то есть հասկանալ քեզ, պետք է մի քիչ գիտակցությունը զարգացնես ու պրոստը շփվել սովորես, որ այդ կոնֆլիկտները չգա, էլի, ու մանավանդ մեծ քանակի դեպքում դա շատ բարդ է անել։ Դրա համար որ ինձ հարցնեն մոտակա triple A երբ է Հայաստանում լինելու, ես կարամ հագիստ ասեմ մոտակա 10 տարին ստենց բան չի կարա լինի։ Հա, կարան մարդիկ ինչ որ կպնեն, ինչ որ մի ուրիշ ստուդիայի, ինչ որ բանին աշխատեն, բայց ասենք տենց մեծ բյուջետով բան լրիվ ստեի ինդուստրիա, ստեի մասնագետներով աշխատելու հասնել հաջողության ես չեմ հավատում։ Ճիշտ է, այդ չի նշանակում, որ ես ինքս հակված եմ չանել կամ դադարեմ այդ ուղությամբ գնալ, չէ, հակառակը, այսինքն պետք է անել, հասկանալ, շփվել, կուլտուրա ձեռք բերել, շփվելու, լիքը մարդ կա առանց հասկանալու մտնում է գործի մեջ, ասում է, լավ, ես ի՞նչ այս պերսոնաժ նկա կամ Unreal Engine-ը, ապեր լավ գիտեմ, ի՞նչը լավ գիտես, ես ի՞նչը գիտես, ի՞նչ ես կարողանես, ում հետ ի՞նչ ես աշխատել, մի անգամից աղի ախորժակները մեծ է,
Էդի լավ է հերու նպատակ դնել, բայց այդ հերու նպատակի համար պետք է մի հատ քեզ հասկանաս, քո բնությունը, քո գիտելիքը, քո հմտությունները, հա, տենաս ինչքան բան դու չգիտես այդ նպատակը անելու համար, սովորես ու գնաս այդ նպատակը անելու։ Ոչ թե դից ուրա գորաս, ասես դուխս 1000 է հեսա անում են։ Հա, էդի լուրջ պրոբլեմ, հա, ու էդի դժվար լուծող հարց է, բայց կարա լուծվի։ Իտ շինա։ Ես մի բան եմ ուզում ասել, որ շատ հաճախ որ լցում է, ասենք, դրսի ֆիրմաները կամ ընդհանրապես Հայաստանի անցյալից, եթե ասենք, այն խոշոր գիտահետազոտական ինստիտուտները, որ ժամանակին կային, այդ ինչ որ մի բան որ սոկնային, դրանք սոկնային թիմերը, ոչ թե առանձին մարդիկ։ Հա, դա այտենց դե գիտես ոնց այդ քո ասած գիտնականները, ես ինքս այս 81 թիվ եմ ու այդ 90 թվին, ասենք 9-10 տարեկան է, այդ լուս բան որ չկար, ես հիշում եմ որ գնում ենք Բանգլադեշ, ասենք, չգիտեմ, ջինսեր, բոթասներ առնելու, այդ քո ասած ցաղ գիտնականները առևտրական էին դառել։ Այսինքն իրանք շոր էին ծախում, մայկատրուսիկ էին ծախում, որտեվ լուս չկար, գործարանները կանգնել էր, ինստիտուտները փակվել էր, մի երկու տարի այդ մարդիկը տենց տեսան բան չկանել ու մեծ մասը թողեց գնաց այդ ինտելիգենցիայի, այդ կարողություն ունեցող մարդիկ, որ կարային այտենց քո ասածի պես աշխատեին, հա, ու մնացին, ասենք, ով որ ճարճ ուներ գնալու, հա, կամ ով որ, ասենք, գնալու ուղեղ չուներ, ու տենց շատ տխուր ձևի, ասենք, եկանք հասանք ինչին հասանք մեր ամբիցիաներով ու այդ ունակությունը կորցրած շփվելու միմյանց հետ, այս կյանքն էլ այնպես պայմաններ ստեղծեց, որ չգիտեմ, փոխվեց էլի, համ մենտալիտետը փոխվեց, համ իրոք այդ մտավորական այդ գիտնական մասան գնաց դուրս, որտեղ ստանելու բան չուներ։ Ասենք, եթե նայում ենք, ասենք, AAA սարքելու հեռանկարին, մենք պետք է նայենք, թե մեր մեջ ինչ չափի թիմեր գոյություն ունեն։ Հիմա իմ տեսած թիմերը 10 հոգանոց, 20 հոգանոց, այս թիմերը։ Այսինքն, եթե կգա ժամանակ, որ այդ մեր ինդուստրիան այնքան կզարգանա, որ կծնվեն ավելի մեծ թիմեր, մենք հեռանկար կունենանք սարքելու մեծ բան։ Բայց եթե չկա թիմ, այս քո պատմածի մեջ, եթե մի հատ բան, այդ սխեման որ կա, այդ սխեման, եթե դա թիմ չի, իսկ թիմ դառնալը շատ դժվար գործ է, դա թիմը օտից չի գնում։ Հա, թիմ դառնան, այդ քո ասած սոցիալ հարաբերությունները, իր հետ կրվելը, բարեշերտը եւ այլն, այդ մեծ արժեքը ու ժամանակի հարցը։ Հա, մենք դա չունենք, երբ սկսենք ունենալ։ Ստե գիտես ինչ տարբերակ կա, որ ասենք ինչ որ մարդիկ այս ոլորտից գնան դուրս այտենց մեծ ստուդիաներ, աշխատեն, փորձ ձեռք բերեն, մի քիչ աճեն, то есть այնց պաշտոնների գան, որոնք ասենք թիմ ղեկավարեն ու կարողանան մի քիչ ասենք այդ պաթերները գործնական մի քիչ աճուձախ տենան, էլի, ու նույն ձև ասենք դրսից մարդ հրավիրվի, որը ինչ որ փորձ ունի ու փորձի ստե ասենք այդ թիմը ղեկավարի, թե կուս փուճուր թմերով, այսինքն պետք է ներս ու դուրս լինի, եթե ուղակի sense մենք մեզնով մնանք ու փորձենք հասկանալ, սովորել, քո ասածի պես էդի տեղի կարա չունենա, Տիկ ջան, իսկ երբ որ դրսից մեկը գա, դու գնաս դուրս ու հետո այդ դուրս ու ներսը բերես միտեղ տարբեր մարդկանցով փորձես հավաքել, նոր այդ վաղ շանս կա ընդհանրապես տենց մի բան անել։ Ես Լիմբոյի սթաֆն էի նայում, 18 հոգի մարդ կան, դե որից ասենք մեծ մասը պրոգրամեր էր, թեկուզ տենց փուճուր ինդի գեյմը ու բանինը, ինսայդինը ավելի շատ էր, դե շատ մեծացած էր թիմը, էլի, նույնիսկ ասենք այտենց ինձիոտ խաղ սարքելն ասենք մեր մոտ արդեն պրոբլեմ դառնում, էլի, այդ դուրս գնալու մասը ու ընդհանրապես փոխանակման փորձը շատ կարևոր է, բայց ոնց որ այդ մի հատ լավ նորություն կա, այս օնլայն աշխատելը հնարավորություն է տալի առանց ֆիզիկապես դուրս գնալու, դուրս գնալ, ոչ մի ասենք, էլի այն չի, ինչ որ մարդը գնա այդ թիմի մեջ չենց լինի, բայց իմ կարծիքով ԱԳ-ին բան է փոխում, էլի, դիտել։ Հա, էդի լավ է, բայց մեկա դու ոնց որ այդ ռենջը չես տենում, դու ասենք շփվում ես քո սինյոր դիզայների կամ պրոգրամերի հետ, то есть դու այդ հարաբերությունների մեջ չես ելնում, որ
կուլտուրա ձեռք բերես, դու շատ-շատ հա կարանաս ճիշտ կոմենտ գրես, ճիշտ կոմենտ ընդունես, դու ես էլի սովորում ես, ես էլի ոնց որ քո ասացի մեջ դրական բան քո նման տենում եմ, պրոստը ոնց որ բաննա քչանում էլի կապերի ու արագ ընկալելու արագությունը, որտեվ օնլայնը մի քիչ սուտկի էլի քեզ environment-ում պահում ա քո հայավարի, ասենք խաշլամա քյաբաբ վիճակների մեջ։ Դե եթե ճիշտը խոսանք, էլի գնանք եթե նախկին այդ սովետական միության տարիների Հայաստանի այդ գիտահետազոտական կարողությունները, էլի մեծամասամբ կապված էր շկոլայի հետ, ծփումներով, մարդիկ գնում այնտեղ սովորում էին, այնտեղ չգիտեմ, Բերգելյանը, Համբարձումյանը, իրանք բոլորը եկել են Ռուսաստանից, այնտեղ ինչ որ գիտելիք են ներկրել, եկել ստեղ հիմնել են զարգացրել։ Ասենք հիմիկվա մեր ֆիրմաներն էլ որ նայես, էլի ինչ-որ չափով առնչություն ունեն դրսի հետ, այսինքն դրսի հետ ինչ-որ չափով շփվել են, կուլտուրան բերել են ստեղ ու դից կամաց-կամաց գնում են կարգին։ Ուստի ստեղ պետքա փորձ ձեռք բերել հենց այդ ամենամեծ մենեջմենթի տեղը, էլի, որ դու կարողանաս ճիշտ բաժինը բլոկը բլոկի հետ մենեջանես, որ քո նույն, ասենք, մոդելերները իմանան ինչ թասկերով են անում, engine-ի մեջ ինչ է փոխվել, ուրա գնալու, ոնց է lighting-ը լինելու, հա, то есть դա սաղ մենեջմենթի խնդիր է, որտեվ ասեմ, առանձին բլոկերը կարաս հաշվես, մասնագետները բերես, բայց այդ իրար փող հարաբերությունները, եթե ասես գնաս դուրս սովորես, તો դու պետք է կամ օգնական լինես այդ փող հարաբերությունների, փող հարաբերություններով աշխատող մարդու համար, կամ պետք է դու ինքդ էդի անես, որ գասստե ասես, արա ջոկել եմ, պետք չի իրար միս ուտել, կամ չգիտեմ, պետքա ինչ որ մի բան անելուց, օրինակ այդ ռեսուրսները, որ ձեզ ցույց տվեցի տարեկան, նայ դու տե կարաս լիքը գումար խնայես, երբ որ ճիշտ բաժանես, то есть ինչ որ մարդիկ կան, քեզ այդ մարդիկ սկզբից պետք չեն, ինչ որ մարդիկ կան, սկզբից պետք են, հետո պետք չեն, ու դու եթե ճիշտ իմանաս, որտեղից հետո ինչ ա գնալու, ոնց ա տեստ անցնելու, ֆիդբեք ա ստանալու, ոնց ա հետ եթալու են բաժին, քանի տոկոս կարա դզվի, հա, то есть դա սաղ փորձից կարաս դու հասկանաս ու իմանաս այդ մարդուն հիմա պահես թե չպահես, որտեղ ասենք 125 հոգի 5 տարի իրանք չեն կարա աշխատեն, то есть դու կարաս 20-20 30-30 թիմդ պահես, իմանաս որ մասը տալիս ես ֆրիլանս, որ մասը տալիս ես սենս, որ մասը որ դրսից կարաս առնես, то есть ինչ որ ասետներ կա, կարաս ինչ որ պայմանագրերով առնես, նույն ասենք CG textures-ի մասին, ասենք լիքը մարդ չգիտի, չգիտի որ ինքը ասենք բիզնեսի համար ֆրիա, то есть commercial ինչ ուզում ես արա, ոնց ուզում ես արա, ասենք ժամանակ են ծախսում, ասենք ինչ որ տեքստուրա քաշելու, նկարելու վրա, то есть դա սաղ փորձ ա, դու պետք է ոնց որ այդ տեղերն էլ իմանաս, որտեղից ինչ օգտվես, ինչ լիցենզիայով ծրագիր առնես, որ company-ի հետ, որ soft-ի հետ ինչ պայմանագիր կնքես, ինչքան ժամկետով այդ soft-ը վեկալես, ասես բռնեմ սաղ company-ի համար cinema վեկալեմ 5 տարի գործանեմ, բայց քեզ 5 տարի պետք չի cinema-ին փող տալ, то есть դա լրիվ մենեջմենթի խնդիր ա, որ դու կարաս ուղակի քո բյուջեթը երկու անգամ կրճատես կամ գլխիդ 5 անգամ շատացնես, դե պրոստ այդ կապերի փորձը չունես ու չգիտես որ բաժինը որ հետ ոնց ու երբ է աշխատելու։ Համոզվում եմ ամեն ինչ հետ, դες փոսոս պետք է փորձ ունենաս ու վատ չի երազելը, որ ես միշտ ասեմ որ կարաս երազես դառնաս օլիմպիական չեմպիոն, այս պետք է սկզբում մի հատ չեմպիոն դառնաս քո թաղում, հետո դառնաս քո քաղաքում, հետո երկրում, հետո Եվրոպա, հետո կարող է աշխարհ։ Կամ էլ դա։ Միանգամից գնաց օլիմպիական չեմպիոն դառնաս։ Ինչե, եստե ինդի մակարդակով, то есть հլա լիքը բան ակնկալում եմ որ կլինի AAA, ես պրոստա անում եմ այսպես դրե որ լիքը մարդ մտնի նայ, թե չէ։ Ոչ ես եմ AAA անելու, ոչ էլ մոտակա չգիտեմ ինչ որ մարդիկ, то есть ով գործի մեջ է, գիտակցում է ինչա, ես թվում է այս անդը լիքը մարդ կարանայի, ով то есть մենք հենց ինչ որ մի ձև հասկանում ենք, բայց լիքը մարդ կա, ընդհանրապես պատկերացում չունի ինչի այդ գործ ունի, էլի, այսինքն ես սկսեցի գեյմ դիզայնից, բայց չգիտես խի սկսեցի, ասենք, то есть ստուդիայի ղեկավարման մենեջմենտից խոսալ, դու ասես արա, բայց վրոզի ուզում էիր մի հատ, չգիտեմ, գադովարի նման պերսոնաժով մի հատ ինչ-որ սլեշեր սարքեր, հիմա անգելես տարածք վարձել, էսի ինչ անել, սերվեր վեկալել, լանք հաշել, բայց դա ով է մտածելու, ասենք ինչ որ մեկը, որին դու սկի չգիտես ինչ միտումներով է գալու, ինչա անելու։
Արսեն ջան, ինձ մի հատ բան է հետաքրքիր, դու այդ ամեն ինչը ո՞նց ես տեսնում այդ համակարգի աշխատանքը, այսինքն պիտի ինչ-որ մի հոգի լինի, որը որ այդ ամեն ինչը սկզբից մինչև վերջ հոգի հասկանում է ու կարողանում է այս ծերը այն ծերի հետ կապի աշխատացնի։ Դե ես, հա, զուտ որ ասենք, եթե ուզենաս սենց բան անես, ո՞նց կարաս մոտենաս այդ հարցին, դու ես ինչ քայլերով սկսել։ Ճշտամ գոնեմ ինի, որը որ այդ ամբողջ պատկերը ինքը տեսնում է, կապերը հասկանում է ու կարողանում է, եթե ինչ-որ միտեղ խնդիր է առաջանում, ինքը գիտի ով ում ինչ պիտի տար, ոնց պիտի տար, որն է սխալը, ինքը կարողանա այդ հարցը լուծի։ Տես, օրինակ գեյմի մեջ ես էտի չեմ տեսել, բայց ուսման մեջ ես էտի գիտեմ ոնց է լինում ու սխեման նույնն է, այսինքն փորձի փոխանակումն է։ Հիմա ես ասենք դրսի բուհերի հետ, այսօր մենք աշխատում ենք, մենք ինչ ենք անում։ Այս իրանք գալիս են երկու շաբաթով մեր մոտ, ծանոթանում են մեր գործի հետ, մեր մոտեցման, մեր ծրագրերն են նայում, մեր ռեզուլտատներն են նայում, ինչ-որ ենթադրություններ են անում, հետո մենք ենք գնում իրանց մոտ, դա փորձի փոխանակում է կոչվում։ Ասենք ես գնացել եմ, այնտեղ տեսել եմ լսարան, ուսման ծրագիր, ձևը, մեթոդոլոգիան, ինչ-որ բաներ հասկացել եմ, եկել եմ ստե, ինչ-որ բաներ փորձել եմ, տեսել եմ մեր մոտ ես ինչ աշխատում է, ինչը չի աշխատում, որտեղ միջավայրն է ուրիշ, զգացել եմ, որտեղ միջավայր փոխվի, ինչ-որ մի բան փոխել ենք, էլի ենք գնացել, այսինքն փորձի փոխանակում պետք է լինի։ Պետք է դրսի մասնագետը գաստե, դու գնաս ընդեղ, ու տենց քո ոլորտը կզարգանա։ Հիմա ուզում է game development-ը լինի, ուզում է արտադրամասը լինի, ուզում է սննդի, չգիտեմ, եսի ինչ լինի, տեքստիլը լինի, դու պետք է ասենք սովորես այն մարդկանցից, այն թներից, ով էդի կարողանում անի, զուտ փորձի փոխանակումով պետք է լուծվի, ու ասենք պարզա մի քիչ փոքր մասշտաբի մեջ, ես նես չի որ գնացիր AAA ստուդիա աշխատես։ Կարո՞ղ ասել եմ, հարցս ուրիշ է, եթե փորձեմ վերաձևակերպել, հարցս երևի sense կլինի, որբիսի AAA խաղ ստեղծվի, թիմում գոնե ոքի պիտի լինի, որ այդ քո նկարած սխեմայից ամեն ինչ հասկանում ու պատկերացնում, ահա։ Իրեզ ոնց մեկը չէ, դի պետք է մի քանիսը լինի, օրինակ ես էսի արել եմ, բայց ես դա լիքը բան չեմ հասկանում, դու ես այն ծրագրավորման բլոկը ընդհանրապես չեմ հասկանում, հա, դու ես ինձ պետք է մարդ, որ այդ բլոկը կարա հասկանա, հասկանա, բայց առանց ամբիցիաների, առանց ինչ-որ ինքնահաստատման բանի, առանց շահերի, առանց որոշակ կցելու, հա, դու ես ինչ-որ մարդիկ պետք է լինեն, դու ես մենեջմենթը նույն, հա, պրոստը վատենը, օրինակ ասենք չես կարա ջոկես, ինքը լավ մարքեթինգից հասկանում է, թե չէ, ինքը ճիշտ գիտի քո product-ը ինչ ա ներկայացնում ու պետք է անես, դու ես sense tense չկա մի հոգի, որ ես ամեն ինչը ինչը ես արել եմ, եսի ես էլ տենց չեմ հասկանում, ես ուղղակի հնարավորինս փորձեցի մի հատ ծավալ ցույց տամ, որ ասենք մեր մոտ պատկերացում ձևավորվի, ինչի հետ մենք գործ ունենք, երբ որ դու ասում ես ես ուզում եմ խաղ սարքեմ ու ինքը զբաղվեմ այդ ամեն ինչով, այսինքն դու թե ոչ թե անում ես game designer-ի կամ չգիտեմ animator-ի գործ, այլ դու որպես producer ես այդ հանդիսանում, ու որպես producer, եթե դու փորձ չունես, դու լավ կլինի այդ ամեն ինչը չանես, ասենք ես ինքս ես ծավալի բան հաստատ չեմ անի, ու եթե ինչ-որ բան տեսել եք իմ արածներից, ես շատ փոքր ծավալի մեջ եմ փորձում այդ անել։ Հենց դան էի ուզում գայինք, որ բան, եթե դու շատ մեծ համակարգ ունես, ըստ էության դու պետք է այդ համակարգը մոդուլարացնես ու ամեն մոդուլ ինքը իրանով պիտի կարողանա աշխատի, ասենք ասենք մեքենան աշխատում, ասենք ռուլը մոտորից տեղյակ չի, մոտորը ինքը իրանով իր գործը ամբողջությամբ ու ճիշտ անում է, ոնց որ մեր քաղաքականությունը, այդտեղ մեր քաղաքականությունը լավ օրինակ չի, ոչինչ իր գործը ճիշտ չի, դա եմ ասում վատ օրինակ որպես, իսկ եթե նորմալ աշխատող համակարգը, մեծ համակարգը պիտի լինի մոդուլյար, ամեն մեկը իր գործը ճիշտ անող, այսինքն հետևաբար մենք պիտի ժամանակի ընթացքում վերենք նրան, որ մենք ոչ թե մի հոգի ունենանք, որ այդ ամեն ինչի հասկանում է, այլ մենք ունենանք մի հոգի, ով թույն ծրագրավորմից հասկան, որ կարա ասենք 50 հոգի ղեկավարի, մի հոգի, ով թույն միանշանակ, այո, դրանք սա ու մի հոգի է լինի, որ կարում է այդ ղեկավարներին ղեկավարի, այ ապրես, դա էլի բան, հա, նոր
Իհարկե, ուղղակի ստե մի հատ sense problem կա, այն ինչը թեկուզ մենք մեր նորաստեղծ շուկայի մեջ կարանք տենանք։ Ընդհանրապես աշխարհում էլ է տենց, ստեղ էլ ոնց որ հետ չենք մնում աշխարհից այդ հարցով։ Ընդհանուր որ տեխնոլոգիաները շատ արագ են զարգանում, դոյս ոչ մի ոլորտ իր պիկին չի հասնում։ Այսինքն ինչ որ մի ոլորտ, ինչ որ մի մեթոդով, տեխնոլոգիայով հանդես է գալիս, ինչ որ մի տես սկսում է աճել, մեկ էլ ինչ որ մի տեխնոլոգիա փոխվում իրան կոնկուրենտ ու սկսում է շուկային այդ ուղղությունով տանել։ Դոյս այն մեկը հլը չհասած իր պիկին, հա, այն մյուսն է տանում։ Դոյս VR-ը հլը խնդիրը չլուծած, անցանք AR-ին։ Ու նույնն էլ ընկերություններն, եթե ստեյ ստուդիաները նայես, այն ստուդիան, որը մի քիչ մեծանում է, դուես ինչ որ մարդիկ փորձ են ձեռք բերում, իրանք այդ ստուդիայից դուս են գալի, սարկվում ավելի փոքր ստուդիաներ, որը իր գլխի նաչալնիկի սպրծնի, մի քիչ փող աշխատել այդ ստուդիան, ու սկսում է իր գործը տանել։ Այսինքն այն ստուդիան, այն թիմը, որըստը կպնում է մի քիչ մեծանում գնում է, հետո այդ թիմից մարդիկ առանձնանում են, առանձին իրանք փոքր ստուդիաներն են սարկում։ Ու տենց հա կիսվում, մի քիչ մեծանում կիսվում, մի քիչ մեծանում կիսվում, ու սաղ աշխարհում էլ է տենց։ Ու դա էլ է պրոբլեմ, որովհետև դու չես կարա այդ մի թիմը այտենց 8 տարի տանես մի հատ խաղ սարքես։ Լիքը մարդ քեսից ոնց արդեն ասի փող կարա ունենա, ամբիցիաները լինի, այնտեղ մի երկու հոգու հետ։ Ես ինքս ասենք տենց լիքը տեղ աշխատել եմ, ասենք երբ որ մենք մեր ստուդիան բացել էինք, Pangolin-ը, դրա մասին քիչ մարդ գիտի, 2004 թվականից 2006 թվականին ես ասենք ունեցել եմ դիզայնի ստուդիա։ Ես ու ասենք իմ գործընկերներից մեկը, մենք իրար հետ աշխատել ենք մի ուրիշ ստուդիայում, որը էլի sense կպել բարձրանում էր։ Մենք ինչ-որ բաներ սովորեցինք, դուես մենք այդ vision-ը չունենք, ինչը այտեի ասենք տնորենները ունեին, ասենք իրանց իդեաները չենք կիսում, մենք ինչ-որ բաներ գիտենք, գործ ենք մանգալի, միտե ընդունվել ենք, բայց շատ իմանանք, իրանք 7 տարվա պլան ունեն, չգիտեմ, AAA-ն ուզում սարքեն, բաժակեն ուզում սարքեն, աշխատում ենք, ինչ-որ բան մեզ դուր է գալի, դուր չի գալի հայավարի, մենք ունենք ընտրության հնարավորություն, մանրամասնությունը շատանում է, երկու օքով իրար մտածեցինք, մտածեցինք, որ ասենք չենք մեր ստուդիան բացենք, սրանով զբաղվենք։ Հա, ու դեց ասենք սաղ իմ ընկերները, ով ու ասենք ինչ ճանաչումը, կարանք մենք մեր մեջ լիքը տենանք։ Բայց էդ էլ բերում է քո ասացի ոնց որ բարդությանը, որ սաղ կպնեն իրար, միտե գնան հակառակը, միտեից քանդվում, ամեն մեկը առանձին է գնում, որովհետև տենց հարմար է, տենց հեշտ է։ Ու տենց քոննա, որովհետև դու ասենք կողքի տարածը չես հավանում, չես վստահում, կամ պրոստը քո տեսանկյունն ա ուրիշ ու նպատակն ա ուրիշ։ Շատ լավ, շնորհակալություն, էլի հարցեր կա։ Ինչ էր։ Ես պարզապես մի բան կուզեմ, ասենք ասած ավելացնեմ, այդքան հարց չկաց, ակնա դիսկուսիա ունենք, էլի։ Ըհը։ Ըստ ինձ այս ոլորտում այս Տիգրանը մի քիչ Amazon-ը, բացի ինդիվիդուալն շատ կարևոր է թիմը։ Որտեղ որ մենք նայենք Amazon-ի օրինակը, ժողովուրդ, եթե ով տեղակ չի Amazon-ը մի քանի տարի է game development-ով զբաղվում։ Իրանք արդեն մոտ 1 միլիարդ, կես միլիարդ, մենք 4 միլիոն ծախսել են, բայց խաղ չկա։ Ինչն է իրանց խնդիրը, իրանք որոշեցին ստեղծել ստուդիա։ Իրանք ոչ թե Microsoft-ի պես գնում էին պատրաստի թմը, Ninja Theory կամ բան, Obsidian։ Իրանք զրոյց փորձում էին կազմել ստուդիաներ, մասնահատկերներ տարբեր վարձելով, որոնք կտան product։ Բայց քանի դեռ ես նա որ 6 տարվա ընթացքում 500 միլիոն խուտելով ու ծախսելով իրանք ունեցան ոչ մի խաղ։ Ուստի մոտ հարցն է, որ շուտքի մեզ պետք է թմային աշխատանք ըստ ինձ։ Կա էստեղ նա կուզենա դիսկուսիա, ոնց նամենք Naughty Dog ու Santa Monica, Sony ամենահզոր ստուդիան ինչով են հզոր, որտեղ իրանք պատրաստի թմեր են, որոնք սովոր են արագ product տալ։ Այսինքն թե մարդիկ ընկան են իրար հետ աշխատել, ոնց արսենը ասում էր կար կոնֆլիկտներ կար առաջանա չի աշխատանքի մեջ, ընդ արդեն այդ կոնֆլիկտները սաղ լուծված են մեծ մասը, այսինքն թմում արտագաղթ այդքան շատ չկա ու թիմերը արդեն սպլաչյոն են, իրենց որ նոր խաղեստար շատ արագ սարքում են, իսկ նույն Amazon-ը որ փող այդ խնդիր չունի եւ փորձում է AAA խաղ սարքել, ինքը հանգում է մի բանի, որ դաժե մասնագետներին հավաքելով բարձություն անեն product ստանալ, որտեղ նույն խնդիրն է կամ արդիկ իրար հետ լեզու չեն կարող գտնել։ Մոտ հարցերն է, օրինակ, սենց բաները նայելով
մեր մոտ ինչ հույս կա։ Դե գիտես ոնց, ուրիշ բանը ընդհանրապես չիմանաս պրոբլեմները ինչքան են ու որտեղից են, ուրիշ բանը իմանաս ու քիչ-քիչ դոյս կարա քո մեջ ինչ-որ բաներ փոխվի, էլի, այսինքն եթե մենք շատ խոսանք ու գիտակցենք, որ խնդիրը այդ իրար հարաբերությունների մեջ է, ճիշտ պետքա ոնց որ լիքը հարցեր արվի կամ ոնց է սխալ, դոյս արդեն ինչ-որ ներսից մեր մոտ քիչ-քիչ կփոխվի ու ասենք չգիտեմ, մի պայծառոր այդ ամեն ինչը կմոտենա, բայց եթե ընդհանրապես չխոսած վիճասվի, ոչ ոչ մեկ չի էլ իմանա պրոբլեմը որտեղից է գալի, որտեղ է գնում ու ինչ է իրանից ներկայացնում։ Ամեն դեպքում սենց բաները պետք է, բայց քո ասածի պես թե երբ ոնց, ասում եմ, այդ ոչ ոք չգիտի։ Ես ինձ մի բան կասեմ, որ իմ կարծիքով մեր խնդիրը հիմա այն է, որ մեր ինդուստրիան շատ փոքր, այսինքն մենք թիմերի մակարդակով ունենք լավ թիմեր, ասենք չգիտեմ, ունեն ինչ-որ քանակի լավ թիմեր ունեն, որ այդ մարդիկ աշխատում են իրանց թիմի ծավալին համապատասխան, քիչ թե շատ նորմալ պրոդուկտ տալիս է, բայց մեր բանը ինդուստրիան Հայաստանի շատ փոքր է, հա, ինքը ասենք չգիտեմ, ասենք էս շատ է մեջ տպավորվել, Կիևում մի հատ ուկրաինացու հետ խոսացի, հարցրեցի քաղաքի անունը, չեմ հիշում ձեր քաղաքում ինչքան գեյմ դեվելոպեր կա, մի հատ նենց թիվացից մազերս բիզբիզ էին կանգնել, 5000 ասած, 2000 ասած, ինչ ասած, մեր մոտ այդքան ծրագրավորող չկա, ձեր մոտ այդքան գեյմ դեվելոպեր ո՞ր դուս կա, չգիտեմ, մենք մի քիչ պետք է մեծանանք, մենք պետք է այս ինդուստրիան մեր երկրում սարքենք, մի հատ բան, որ մարդիկ մտնեն այդտեղ ու սկսեն աշխատել, զարգացնել, դրանից հետո կետը խոշորացում, հիմա իմ կարծիքով մեր այս փոքր թիմերի պատճառը այն է, որ ինդուստրիան իրանով է փոքր, որ մենք մի քիչ մեծանանք, մեր թիմերը կխոշորանան, կխոշորանան, արդեն ավելի մեծ պրոդուկտներ կսկսեն տալ։ Ուշեմ, ժամանակ է պետք, ու այդ ժամանակը գիտակցելով է պետք անցկացնել, ապրել, հասկանալ, աշխատել սեփական սխալերի վրա, իսկ թվում է հենց պերսոնալ մարդուց շատ բան է կախված, որ ինքը պրոստը մի հատ իրան փորձի ճիշտ հասկանալ, իր մոտեցումները, ու ինձ թվում է դա շատ պերսոնալ աշխատելու բան է, ու այդ պերսոնալ աշխատելը կբերի արդեն թմային աշխատելու ունակությանը։ Միկել, ուղղակի ինֆորմացիայի հետ է պետք ճիշտ շփվել, էլի, որտեվ ոչ են անվերջ դնես կարդաս, ոչ են ոչ մի բան չկարդաս, հաշվի չառնես, պետք է ոնց որ բալանս գտնես, էլի, որտեվ իրականում խոսքերով բան չես սովորում, էլի, խոսքի տակ պետք է հմտություն, փորձ լինի, որ դու կարողանաս ինչ-որ բաներ իրար կապես, էլի, այսօր պրոստե սոց ցանցերը իրանց պրոբլեմը բերում են, որ ես խոսացի, որ նախ կարճ-կարճ ես ընկալում, ու հիմա մենք խոսում ենք մեծ ռենջի մասին, բայց եթե այս սաղը սերունդները տենց պուճուր-պուճուր նայեն, իրանք ամբողջը չեն կարա այդ ծավալով տենան, այդ մի պրոբլեմ է, ինդուստրիան փոքր է, երկու պրոբլեմ է, հետո ամեն մարդ չի, որ ռիսկերի է ուզում դիմի, դու կարաս ասենք փոքր սմարթֆոնների խաղով, այս նույն քո հազարները աշխատես ու ասես ինչի սա պետ գլուխս ցավի տակ դնեմ, այսինքն ստե համ ռիսկա պետք անել, համ ռիսկանելուց պետք է մտածել, համ պետք է քո նման մտածող մարդկանց գտնել, համ դուրս ու ներս փորս է պետք ձեռք բերել, այսինքն այս մի բան չի, որ ասես այ էսա պետք, այսինքն լրիվ ինչ որ կոմպլեքս համակարգ է, կոմպլեքս մտածողություն է, ու էտ է, ուրիշ տարբերակ չկա, ես ավելի շատ ուզում եմ այս թեման խոսայի, որ պրոստը մարդիկ ծավալները հնարավորինս տենան, էլի, էտի ինչ հայանիս ներկայացնում։ Շատ կարևոր AAA խաղերը մարդիկ ինչի մոբայլի վրա ավելի շատ սկսեցին ու բորանել, որովհետև դու կարում ես փոքր թիմով կարճ ժամանակում, շատ ժամանակ դաժա ավելի լուրջ գումարներ աշխատես, քան թե մեծ թիմով, մեծ բյուջեով երկար տարիների աշխատանքով, այսինքն համ ռիսկն է մեծ, համ ռիվորդն է փոքր շատ ժամանակ AAA-ում, դրա համար մեծ բան եղավ, հոսք եղավ դեպի մոբայլ խաղեր, որտեղ դու կարաս շատ ավելի քիչ ռիսկով գոնե այդքան գումար և ավելի գումար աշխատես,
այդ կարևոր ֆակտորը իհարկե, եւ իմ պրակտիկայում ես մի հատ էլ բան եմ տեսել, որ կոնկրետ game dev-ին խանգարում է ու ես ընդհանուր այդ Հայաստանից դուրս եմ տեսնում։ Դիլետանտությունը game dev-ում իմ տեսած ամենամեծ ծավալների ոլորտն է, այսինքն ամենամեծ ծավալի բանը, որ կան այդ game dev-ում են, ու ես չեմ մանում ճիշտ ասած այդ խաղ բառնա խապուսիկ, թե ինքը ճուղն է, նոր մարդիկ լավ չեն, ասում ինչքան բան կա եւ սովորելու եւ հմտանալու, բայց սաղ իրար հետ նար ջան, ամեն ինչն էլ ոնց որ պատճառը ինչ պատճառ շատ է էլի, ստեմիատ ուրիշ ֆակտոր կա, այդ publisher-ներն են ու store-երն են, ովքեր մարդկանց ասում են որ ժողովուրդ կպեք, հեսա մի երկու հատ բան իրար կպցրեցիք Unity-ով, չգիտեմ, Unreal-ով, մի հատ խաղ սարքեցիք, գցեցիք սոր, հեսա դուք դառնալու եք միլիոնատեր։ Դե ինքը իրա product-ն ու engine-ն է ուզում ծախի ժողում, ես ինքը քեզ տենց էդի բերոնը, որ այդպես լիք մարդիկ մտածում են որ հարա հեսա գնացին Unreal-ը, քեզ դի կպցրին իրան գցեցիք սոր, միլիոն եք աշխատել։ Հա, դա լայն լուզաստը։ Դե հենց այդ է էլի, որ ասենք այն ինֆորմացիան, որը դու փորձում ես ստանաս, որպես սկսնակ game developer, դու ասենք հանդիպում ես այ այտենց իլյուզոր բաների, այսինքն ինչ որ ագիտացիայի տեսքով, ինչ որ մարքեթինգի զոհ ես դառնում, ինչ որ կեղծ ինֆորմա, քեզ ոնց որ իլյուզիա է ստեղծում, որ դու լիքը բան գիտես, բայց իրականում դու չգիտես, այդ էտի շատ դժվար է, այտենց ինֆորմացիայի շատ լինելուց է, որտեւ ասենք խճճվելը շատի մեջ հեշտ է, էլի։ Էս ամեն ինչ ընտրյալներին տված բան է, ու ասենք, չգիտեմ, օ ընտրյալներ ամենակար։ Պրոստը պետք է աշխատել։ Աշխատել, սովորել ու հասնել հաջողության։ Բայց այդ չի, էլի, շեշտադրում է հիմիկվա։ Հիմիկվա շեշտադրում է այնը, որ всё, մի հատ ցենց մատի թեթև շարժումը դուք դառնում եք միլիոնատեր։ Հա, այդ քո ասած ագիտացիան շատ-շատ է, այդ մոտիվացիոն բաներ դու կարաս, դու վերջնես, ուշում, կամ ինչ-որ վիդյոներ, թե ոնց պրոյեկտը ճիշտ անես, ոնց բան անես, դե սաղ սովորացնում են, բայց անող չկա, ուշում, դաժանը։ Ես էլ մի բան է դեր խաղում, որ խաղում արդիկ արվեստի բան է պատկասում, թիպը տենց արդ բիզնես մոդել բան պետք չի, դու քո վիժնես արդում ես գնաց, ու հաստատ կաշխատ է էլի, բայց որ մտնում են մեջ ասում ավտես, ինչքան տանտիկի հաշվարկ ենք։ Հա, մարդաժ են ընկնում, երբ որ խարդուշերը ասում է, որ կապսետ է բաց չի։ Այդ քո ասցի է, որ սա մի բանը ես ասել, երևի գիտես ինչից է գալիս, որ մարդիկ success story ունեցողները, երբ որ խոսում են հաջողությունից, իրանք չեն ասում, որ սենց աշխատեցի, էսի արդիկ չեղավ, հետո էսի սովորեց, ասենց ներկասենք սա ոպերները ստոտ, երկնքից իջանք, երազ տեսանք մի օր, գնացինք, արեցինք ու եղավ։ Դրա համար մարդիկ ասում են, մտածում են, որ էսի ոնց որ այդպես ավելի շատ ինչ-որ տես մի բան է, էլի, որ ասենց մրցինը պետքա վեգալես ու ասենց խնդրես բանի վրա, լավ բան է, եթե մենք խնդիրը աշխարհում հետ մտովել նշեմ, ավել որ մենք խնդիր կա խաղերի հանդեպ դիտողային պատկերացում կա, որ երբեքին ես թուման բան է ասաբանդում խաղերը ստեղծում, ընդդեմ նույնը մեծ ասը կա, ասում են դուք գնին եք խնդրած մենք ծրագրավորման որտեղ դիլու ապերի որ բանա ծածկեր խաղա, ասում բայց ինքը խաղերը խաղում են դասի գեկա բան է, որոնք պատրանք պատկերացումով, ասիքը խաղեր ստեղծել է դիպանան, ստեղ ու խաղ խաղալ ու հեռնել, ինքն մեզ խնդիրը, որ ծկնում ես ուպելով է սերյութի, մարդիկ չեն պակյասում էդ ոլորդը ինչը, եսին եթե գնայրյան ասես մեծ մասնան բանում ստանալու է, ոնց արձը պատ է, որ ստեղ կարեն, ծիպայի թիքով կրշկի բերի, ավելավաս մաս վերդիս համին, որը ական կացին դասերա, էլի։ Այս ագդայի շրջանակներում ես ճիշտնասում եմ, եթե այս կոնսեի, որ էդի տենշի էլի, ասենք, էսի խաղ խաղալը ու խաղ ստեղծելը դրանք դրի բացարձակ տարբեր բաներ են։
Ու ես վերջերս էլ այդ երեխու ինքնասպանության ցավալի այդ դեպքը որ եղավ, մի հատ սենց ուրիշ ձևի սենց ալիք գնաց, որ վայ, կաստեն սրան, ես չէ գիտեմ, ինչ են, չի լավելի, ասենք այդ ամեր այդ բան, այդ ոչ պրոֆեսիոնալիզմ, ամեն տեղ, ասենք նայում ես հոգեբաններ են ինչ-որ խոսում, չի լավ, ինչ-որ ներկայացնում են, էլի, ասենք ու այդ հոգեբան, ասենց բաներից է խոսում, որ ախպեր դու կարող ա ուրիշ ոլորտում լավ հոգեբան ես, բայց ոնց որ խաղալիս բավշո բան չես հասկանում. Դե որտեվ խաղերը այնքան տարբեր անկյուններ ունեն, դա իմ ասածի պես ինքը նայում է այն անկյունից, որ անկյունը իրան ձեռա տալի, որ դե ինքը գիտի, որ դե ինքը կարա խոսա։ Այդ նոր մի քիչ առաջ հենց այդ ցաղ մեխանիզմների վրով անցանք էլի, ու ինձ թվում է իրոք շատերի մոտ այ հենց այդ է էլի, որ եթե ինքը ինչ-որ կարծիքա ձևավորել, տենում է իր կարծիքին համարժեք կան կարծիքներ, որ խաղը վատ է բան, վսյո, ինքը էլ չի նայում։ Խաղը կարա լինի բիզնես, խաղը կարա երկրի ինդուստրիա զարգացնի, տես դու խաղա, թո չգիտեմ, չինացին խաղա, թուրքը խաղա, տես Թուրքիայի վրա ասենք չգիտեմ, 2 միլիոն ծախի, թո այդ ծախ Թուրքի փողը գաստե, Չինաստանի վրա ծախի, այսինչի վրա ծախի, պարտադիրա դու նստես խաղաս դառնաս խաղամոլ։ Չէ, դու կարաս սարքես ուրիշը խաղա, քեզ դրա համար փող տա, դու քո երկիրը զարգացնես, աշխատատեղ բացես ու շուտ լավ լինի սա։ Շատ լավ, ուրիշ հարցեր։ Հարցեր չկան։ Դե լավ, այդ դեպքում շնորհակալություն Արսենին, շատ հետաքրքիր թեմա էր, շատ կայ ժամանակ անցկացրեցինք։ Ձեզ էլ մերսի, որ նայեցիք, լսեցիք, շփվեցինք, ինչքան էլ որ վերտուալ է, բայց էլի բանա։ Տես քանաս, տես ցուն։ Լավ, ուրեմն։ Okay, Jordan, news report-ը մենք նելա մի շաբաթ օրը Սարգիս Նապետրոսյան պատմում իր թեման եւ թեման վերաբերվելու է ոնց կարելի է լոբոլի արթանել, այսինքն դիդի ասետների ստեղծումը խաղերի համար։ Կարծում եմ, որ էլի շատ պիտանի առլի թեմա է, որովհետեւ շատ շատեր այսօր Unity-ով են աշխատում, իսկ Unity-ն շատ ժամանակ performance-ի մասով քաշում է, այնպես որ հաջորդ թեման էլ շատ լավ թեմա է ու կհանդիպենք մի շաբաթ օրը։ Լավ եղեք, դուք լավ եկեք։ Ստեսցում, ստեսցում բոլորին։ Ստեսցի, հաջողություն։ Հաջողություն, ժողովուրդ, հաջողություն։